وقت Աванդական ողջույնim խոսքը շնորհակալ եմ խոսքր, են, որ եկել եք է, կամ ավելի ճիշտ շնորհակալ եմ որ դասում եք ինձ այսօր, որովհետեւ մի փոքր ո՞ւմ ֆորմատը արժամանակ փոխվել է։ Այսօրվա մեր դասախոսություն նվիրված է լինելու աուստրիական սեցեսիոնի նշանավոր ներկայացուցիչ Գուստավ Կլիմտին՝ մարդկության արվեստասերների ավելի ճիշտ, արվեստասեր մարդկության մեծամասնության սիրտը գերած արվեստագետին եւ ելնելով փորձից այն արվեստագետին մեր հասարակության պարագայում եմ ասում, այն արվեստագետին որին նվիրված դասախոսությունները երբևէ զուրկ չեն մնացել ուշադրությունից եւ անցել են лепլեցում դահլիճներով։ Գուստավ Գլիմտին ամբողջ աշխարում շատ են սիրում։ Գուստավ Գլիմտի ստեղծագործությունը ճանաչված եւ սիրելի է համ համաշխարհային մակարդակով բոլոր արվեստագետ արվեստասերների շրջանակում։ Սակայն իհարկե ինչպես շատ է պատահվում, Իսայ Սարտահայտությունը շատ է մոկտագործել։ Մենք երբեմն սիրում ենք արվեստագետին ինչ որ մի այնական այդպես հատվածով մեր ինչ որ ձգտումով, ինչ որ նոր պլանի, այդ նոր պլանով իր հետ կապվելով, բայց երբեմն չի բնականաբար մեր դիտելիքները չեն բավականացնում ճանաչելու արվեստագետին, արժեvalueOf հասկանալու, արվեստագետին արժեորելու, արվեստագետին, արվեստագետին իր ժամանակի մեջ եւ հետագա ժամանակների մեջ նույնպես իհարկե։ Ահա մեր դասախոսությունները ընդհանուր առմամբ նվիրված են հենց այս հարցին եւ հատկապես ես դրա համար հարաբար կրկնում եմ այն արվեստագետների նվիրված դասախոսությունները, որոնք հատկապես շատ ցիրված են, ճանաչված են, բայց ցավոք քիչ հասկանալի են։ Դրանց շարքում են այդ Վիցենտ Վանգոգը, որին նվիրված վերջերս դասախոսություն արեցինք, նորից կգրկնենք, որովհետեւ հարցնում են մարդիկ, խնդրում են նորից կրկնել Ամեդեո Մոդիլյանին, Ֆրիդա Կալոն և էլի շատ ուրիշ արվեստագետներ։ Մինչև սկսելս, այսօր մենք շատ հետաքրքիր դասախոսություն ենք ունենալու, մենք խոսելու ենք մենք բավական մի քիչ ժամանակով հետ են գնալու, որովհետեւ ինչ որ արվեստագետին ճանաչելու, հասկանալու համար իհարկե պետք է ճանաչել իր Երբ եմ եմ նում, ժամանակը երբեմն աննարժ շտելնում ժամանակը ճանաչելու համար մի քանի շրջան, ասྟեղ արվեստի շրջան, փուլ փուլ կամ հարյուրամյա կամ ինչպես տարբեր անուններով կարելի անվանել, հետ գնալ նախադրյալների տվյալ ժամանակի տեսնել, փուլ առ փուլ գալ, երբեմն իհարկե ես փորձում եմ դա շատ արագ համառոտ անել, գալ հասնել տվյալ ժամանակը, որ կարողանանք արժևորել, որովհետև արիվ ճիշտ հասկանալ, որովհետև արվեստի պատմությունը իրականում առանձին մի միացի անկախ գրզիակներ չեն։ Դա ավելի շատ նման է շղթայի մի, մի միած ագուցված օղակներով, որոնցից որևէ մեկի բացակայությունը շղթան արդեն ամբողջական չի դառնում, յով հետևաբար մեր դիտելիքը կիսատ է դառնում։ Այսօր մենք Գուস্তাফ Կլիմտի մասին խոսելու ենք։ Գուস্তাফ Կլիմտի ստեղծագործությունը ավելի շատ ընկնում է ակտիվ հատկապես գուս շրջան ընկնում է 20-րդ դարի սկզբի հետ։ Ինք իր առաջին վախ շրջանը արդեն սկսում է թվագրվել 1883-84 թվական nicht zum Wille 1862 թվականին եւ աղջանվելի 1918 թվականին։ Ահա 1903 թվականի իր ստեղծագործությամբ քիչ հետո ավելի մանրամասն այս բոլորի մասին կխոսեմ, երբ Վիեննական սեցեսիոնը հիմնվեց եւ ինքը դարձավ, գլիմտը դարձավ Վիեննական սեցեսիոնի ղեկավարը։ Ահա այս շրջան այս 20-րդ դարի սկզբին է ընկնում ստեղծագործական բուռի շրջանը։ Սակայն, ահա այս շրջանի մասին խոսելու համար մենք պետք է սկսենք թերևս 1880 թվական թվականներից արհեստերի վարվեստեր շարժումի մասին եմ խոսելու, խոսելու եմ արնովոշ շարժման մասին, որի տարբերակներից այսպես ասած մեկն է հենց աուստրիական սեցեսիոները, ես իմ անդամին անոսեմանում, ես ամեն ինչի մասին, մանրամասն խոսել եմ, որից հետո իհարկե կանդրադառնանք Գուստավ Կլիմտի եւ կյանքին եւ ստեղծագործությանը եւ ստեղծագործության որոշ հատվածների, փոլերան բանելը դրանց դժվար է։ Նրանք ովքեր ներկային եղել մեր նախորդ դասախոսություններին, օրինակ վերջին երկուսը Սալվադոր Դալին եւ Պաբլո Պիկասո դвидված դասախոսություններին Կահիշեն որ հատկապես Պիկասոի տարբերակուն կա հստակ ստեղծագործական փուլեր, չէ արվեստագետների, արվ արվեստի պատմաբանների կողմից թվականներով այդպես առանձնացված, որի իհարկե հիմքն է ծառայում Պիկասոի տված առատ աղբյուրը, Պիկասոն այնպիսի ժամանակում էր ապրում, երբ տվել է ինտերվյուներ, շփվել է, է մարդկանց հետ, կա ահռելի մեծ գրական ժառանգություն իր կեսագիրների կողմից պահպանված evil evilը։ Կլիմտի պարագայում այսպես չկա, դրա մասնշումն է նշում եմ ինչ որ շրջաններ կամ փուլեր եւ այլ պայմանականորեն ենք անվանում, քիչ հետո ստեղծագործության մասին կխոսենք։ Մի քիչ ավելի այդպես ավելի հանդարտ է գնացել իր ստեղծագործական կյանքը փուլերի առումով, միուս առումներով ոչ։ Մինչ այդ ես ուզում եմ մի քանի բառ խոսել, սա ընդամենը փոքրիկ նախաբան է օգուսում եմ մի քանի բառ խոսել մեր ծրագրերի մասին ավանդաբար եւ մի փոքրել խոսել այս ֆորմատի մասին, որովհետեւ այս ֆորմատում այս լսարանի առաջ մենք առաջին անգամ ենք փաստորեն հանդիպում։ Նախ եւ առաջ մենք արտիսկա վրին իրականացնում են մշակութային դասախոսություններ։ Ես Անուշ Հակոբյանն եմ։ Իրականացնում ենք մշակութային դասախոսություններ, այսինքն արվեստի պատմության, ֆիլիսոփայության, գեղագիտության, ընդհանրապես մշակույթին առնչվող հանդրամատչելի դասախոսություններ, դա ուզում եմ անպայման ընդգծում է եւ ընդգծում եմ եւ եւս մեկ անգամ չեմ զլանում ընդգծել հանրամատչելի դասախոսություններ զբաղվում ենք աշակութային հանրային կրթությամբ 2010 թվականից մենք իրականացրել ենք դասախոսություններ հանրապետության տարբեր թանգարաններում աշակութային վայրերում կրթօջախներում դպրոցներում մասնավորապես նաև, նաեւ նկատի ունեմ եւ այսօր մեր դասախոսություններն իրականացվում են Մարտիրոս Սարյանի տուն թանգարանում ինչպես նաեւ դասախոսություններ ունենք օնլայն ֆորմատով ես հանրային դասախոսությունները հատուկ ընդ ցեցի, որովհետև սա, սա կարևոր է շատ, որովհետև կարող է ճատահել, որ մեր մեծ լսարանի արդեն բազմահազար լսարանի բարագայում մարտի կիրփեմը հնարավոր է ճատահել, չնայած մինչև այսօր բարեբախտաբար դեպքեր չեն եղել, բայց կարող է պատահ գոնե ինձ ուղված ինչ որ խնդիր բարձրացնելու դեպքեր չեն եղել, բայց կարող է պատահել, որ ավելի տվյալ արվեստագետի մասին ավելի խորը դիտելիքներ ունեցող որևէ մարդ մասնագիտ կամ նույնիսկ կարող է գալ դասախոսության ի ակնկալելով համապատասխան իր ակնկալած համապատասխան ավելի խորը մասնագիտական գիտական զեկույցում կամ վերլուծություն եւ այլն եւ դա չստանալով Երստափի ես հատուկ դրա համար ուզում եմ նշել մեր դասախոսությունները հանրային են նախատեսված այն մարդկանց համար առաջին հերթին նախատեսված այն մարդկանց համար ովքեր պայմանական այսպես ասենք զրոյական գիտելիքով եկել են սիրում են արվեստ սակայն ունեն զրոյական գիտելիք եւ եկել են արվեստի պատմության կամ արվեստագիտարար արվեստագիտի արվեստագի, արվեստի պատմության մի մասն է կազմում արվեստի պատմության վերաբերյալ գիտելիք ստանալու անհրաժեշտության դեպքում ես խոսում եմ ինչ է օրինակ գեղանկարչական տեխնիկան սա նա ժուսյան դեպքում խոսում ե ամենա այնպիսի մանրուկների մասին ման, մասնագետների համար մանրուկների որոնք երբեմն ավելի գիտելիքներով շատ զինված մարդկանց կարող են զանզրալի թվալ բայց մեր գլխավոր նպատակն է մեր առաջնային նպատակն է հանրային կրթություն տալ մշակութի գիտելիք տալ հատկապես նրանց ովքեր չեն տիրապետում տիրապետողներն արդեն որոշակիորեն տիրապետում են բայց նրանք մեք պատրաստ ենք պատասխանելու բոլոր այն հարցերին որոնք ավելի մի քիչ խորը բազայ այսպես ասած այս դաշտից կլինեն։ Ես ուստի կարող եք ձեր հարցերը, ես ասում եմ, դա մեր հանդիպումների ժամանակ օֆլայն դասախոսությունների ժամանակ կգրկնեմ նույնը հիմա։ Ա, Հարցերը խնդրում եմ դասախոսությունից հետո, երբ տես հոլովակը նա է, տեսանյութը նա է, մեկնաբանությունների բաժնում գրեք, ես իրով կպատասխանեմ բոլոր հարցերին։ Եթե ցանկակ որ ինչ որ մի բան կիսատ մնաց, պակաս մնաց կամ բաց մնաց։ Այսքանը ֆորմատի մասին, այս մեր նոր ֆորմատի մասին դեր կխոսեմ, ուզում եմ մի քանի բառը ներկայացնել մեր on-line դասերը Մենք իրականացնում ենք արդեն իրականում այս ֆորմատը մեզանան ցանոթ չէ, որովհետև արդեն 1 տարի դարձ ավել մենք իրականացնում ենք օնլայն դասընթացներ։ Այս դասախոսությունները թեմատիկ ճանաչողական դասախոսություններ են։ Մեկ դասախոսության ընթացքում մենք խոսում ենք արվեստագիտի մասին, իր միջեվարի մասին, իր կյանքի ստեղծագործության մասին։ Օրինակ այսօր ես խոսելու եմ մոդեռնի մասին, խոսելու եմ արնովոյի մասին, խոսելու եմ герմանական յուգեն ստիլի մասին, ավստրիական սեցեսիոնի մասին, արհեստերի վարվեստներ ավելի օգutian մասին խոսել եմ Գուสตավ Գլիմտի եւ համապարփակերպով ներկայացնել եմ այդ ամենը 1-1.5 ժամում, չէ։ Իսկ օրինակ ժամանակակից արվեստի պատմության on-line դասընթացի շրջանակում։ Այս ամենին նախատեսված է, այս ամենի համար նախատեսված է մի քանի դաս։ Այլ կերպ ասած, դրանք կուրսեր ե, են, լիցենսից ներկայացում են համակարքված թեմաներից բաղկացած կուրսեր։ Տարբեր ժամանակահատվածներուն են հինգ բոլոր մեր կուրսերը։ Առաջինը հայ արվեստի պատմություն դասընթացն է, ներառում է հայ հնագույն արվեստի մինչև մեր օրերի կերպ ճարտարապետությունը եւ կերպարվեստը այսինքն կերպարվեստում ներառվում է ցանտա կա, գրաֆիկա դեկորատիվ կիրառական արվեստ։ Ինչպես նաեւ գախտօջախների եւ սփյուրքահայ կերպարվեստը։ Մի խոսքով ինչ այն ամենը ինչ ունենք։ Դասընթացը տեվում է մեկ տարի, այսքան հայարվեստի մասին, ունացածը հետո կասեմ։ Համաշխարհային արվեստի պատմություն դասընթացի երկրորդ դասընթացն է, ներառում է նախնադարից մինչև մեր օրերի ճարտարապետությունը եւ կերպարվեստը։ Երրորդ ժամանակակից արվեստի պատմություն դասընթացն է 1870-ական թվականի իմպրեսիոնի դվական, այս թվականների իմպրեսիոնիստական առաջին ցուցադրություններից մինչև մեր օրերի վերջին ուղություններից մեկը ժամանակակից եվրոպական եւ ամերիկյան արվեստաբանություն ասում է ինտերնետ արտը, քանած այդ հարցումել որոշակի քննարկումներ, ինչպես միշտ արվեստաբաների միջև կան, ամեն դեպքում եւ ու հաշվում է շուրջ ավելի քան, ոչ թե շուրջ, այլ ավելի քան 300 ուղացոն դպրոց փիլիսոփայություն եւ այլ եւ այլը։ Բայց մեր կուրսը ժամանակակից արվեստի պատմության ներառում է շուրջ 200 ուղացոն փիլիսոփայություն դպրոց, սկսած իմպրեսիոնիստներից մինչեւ մեր օրերի արվեստ։ Եվ իհարկե առանձին դասախոսություններ են թեմաներ, թեմաներ կան նվիրված դասախոսություններ առանձին արվեստ տագետների օրինակ սյուրռալիստների սու, սու, նվիրված առը մեկ դասախոսություն դասախոսության անպայման հաջորդում է Սալվադոր Դալի նվիրված առանձին դասախոսություն նա մ դեպքում նկարիչների նվիրված կամ արվեստագետների ոչ միայն նկարիչներին առանձին դասախոսություններ կան ժամանակակի արվեստի պատմության դասընթացում ներառված են ճարտարապետությունը կերպարվեստի տեսակները արդեն նշեցի գրկնում եմ գեղանկարքանտա գրաֆիկա դեկորատիվ գիրառական արվեստ դիզայնը եւ լուսանկարչությունը 4-րդ դասընթացը հին արևելքի մշակույթի պատմություն դասընթացն է, շատ հետաքրքիր դասընթաց հին Հնդկաստանի, հին Եգիպտոսի, միջագետքի, հին Չինաստանի եւ Աֆրիկայի մշակույթները, Աֆริกาնույնպես դիտական առումով հին արևելքին է դասվում։ Ես իմ կողմից, որպես այսպես ասած բոնուս, չնայած դա հին արևելյան մշակույթ չէ, ավելացրել եմ այս ծրագրին Միքայել դասախոսություն՝ Մինչ Կոլումբիական Ամերիկայի մշակույթից, այսինքն Ինկերի, Մայաների, Աստեքների մշակույթից։ Ինչ են հասկանում մշակույթը ասել ով գաղափարախոսություն, փիլիսոփայություն, պատմական ակնարկ, որի վրա հենվում է եվ տվյալ ժամանակի մշակույթը։ Եվ իհարկե ճարտարապետություն եւ կերպարվեստ այս տվյալ կուլտուրաների մշակույթների շրջանակում։ Եվ wrapperElջին թերևս ամենագրավիչ դասը ենթացնի մեջ դիցաբանություն եւ կրոններ։ Սկսում ենք նախնադարյան հնագույն հավatալիքներից, անցնում ենք համաշխարհային դիցարաներով, առասպելներով, պատմություններով, հերոսների լեգենդներով հա աцаունթան մեն քերոսներին դիցերին ամեն ինչի եւ վերջացնում ենք ֆիլիսոփայությունը անշուշտ կրոնաֆիլիսոփայությունը կամ ուղություններ եւ այլն եւ ավարտում ենք մոնոթեիստական կրոններով այսինքն հուդայականություն քրիստոնեություն եւ իսլամ ինչու ես հատուկ ուզում եմ նշել կրոնագիտությունը ընդհանրապես առարկան կրոնագիտությունն է սակայն կրոնը ավելի ճիշտ ոչ թե առարկան այլ կրոնի պատմությունը

նցուն կրոնները եւ իրար մոտիկ են եւ հերո, որովհետեւ հին արևելքի մշակույթի պատմության параգայը օրինակ ենթադրենք վերցնում են հին Հնդկաստանի մշակույթը։ Հին արևելքի շրջանակում մենք ավելի համառոտ անդրադառնում ենք կրոնա-ֆիլիսոփայության անդրադառնում ենք դիցաբանությունը, դիցաբանությունը այնքանով, որքան այ գիտե վերցնում ենք այն, այն գիտ, են գիտելիկը, ստանում ենք, ես տալիս եմ դուք վերցնում եք այն գիտելիկը, ինչքանով որ դաอันตราย չ է ենթադրենք քանդակները հասկանալու համար վերսոնաժները, կերպարները կամ բուդիզմի մասին խոսում ենք այնքան այն այն մակարդակի ենք ցանցանում ինչքան հանրահայեշտ է օրինակ սիմվոլները հասկանալու կամ բուդիստական մշակույթes կանդակագորցությունը ստու ճարտարապետությունը ստուպաները եւ այլ եւ այլն հասկանալու համար։ Այս շեշտը դրվում է ճարտարապետական կերպարվեստի վրա։ Այս պարագայում ես խոսում ենք կրոնի պատմության մասին, ցործում ենք կրոնի պատմության հետ կրկնում են որոպե՞ս մշակույթ եւ դիտարկում ենք շատ ավելի մանրամասն, օրինակ նույն հին ինդկաստանի մշակույթին նվիրված մենք դիցաբանություն եւ երդրապետույ, երդրապետու, կրոններ դասընթաց սիրջանակում բազմաթիվ դասախոսություններ են իրականացնելու սկսած ինչ ս առաջին թեմաները վեդայական հին Հնդկաստանին նվիրված Մոհենջոդարո Հարապայի քաղաքակրթություն նախնախաբան որ հետո Մոհենջոդարո Հարապա հետո վեդայական քաղաքակրթություն հետո վեդայական կոսմոլոգիա որից հետո վեդաներ որից հետո առանձին դաս նվիրված վեդաներին հետո վեդայական կոսմոլոգիա հետո, հետո, հետո արդեն էպոսներ Մահապարատա Ռամայանա հինդուիզմ եւ մի խոսքով շատ ավելի մանրամասն դասնելու ենք իհարկե հղումներ անելով նաեւ մշակույթին բայց այս դեպքում շեշտը կդնեն եւ փիլիսոփայության Այսքան ես չեմ գողանում գլիմտին նվիրված դասախոսքին ժամանակ, որտեղ այս պարագայով մենք ճահմանապակված չենք ժամանակով եւ ես հանդիսկ հասցնեմ ասելի 20-ը։ Օնլայն կուրսը ասելիք հասցնել ասել։ Օնլայն կուրսերի վերաբերյալ, եթե հարցեր լինեն, կարող եք զանգել մեր էջում նշված հեռախոսահամարով կամ գրել մեզ նամակ edge-ին, artdiscovery-ին կամ եկնոբանությունների բաժնում ուղղել նաեւ ձեր հարցերը մի քոս ով հնարավոր բոլոր ձևերով կարող է կապվել, մենք ցածենք։ Սա եւ ընդ որում հիմալավ պահ է, ի դեպ հավակվում են խմբեր եւ ապրիլից բոլոր դասընթացների նոր խմբերը իրենց գործունեությունը սկսելու է։ Սա on-line դասերի վերաբերյալ եւ մի քանի բառել մեր այս ֆորմատի վերաբերյալ եմ ուզում խոսել, որտեղ նորի բոլորիս համար այս ճանաչողական, այսպես ասած, դասախոսությունների թեմատիկ դասախոսությունների շրջանակում ուրեմն մենք բոլորդ շատ լավ գիտեք մինչև մարտի 1-ը դալին նվիրված դասախոսությունների վերջինը իրականացում ենք յուրաքանչյուր իրակի ժամը 4-ից սարյանի տուն հանգարանում եւ շարունակելու են իրականացնել սակայն ներկայումս ելնելով բոլորիդ հայտնի ցավալի հանգամանքներից առաջ աստված այդ ամեն ինչը ես վստահ եմ որ շուտ կավարտվի հավատում եմ դրան մենք կշարունակենք նորից սարյան ու սարյանի տուն գանում եմ դասախոսությունները։ Իսկ առայժմ ելնելով նրանից, որ նախ իհարկե բոլորին բոլոր բոլոր բոլորին ախիվ առաջ առողջություն եմ ուզում ցանկանալ, ոչ մի հորդորներ չեմ անելու, բոլորը խելամիտ մարդիկ են եւ ֆորդորողներ շատ կան, ես չեմ ուզում միանալ, բոլորը գիտեն ինչ պիտի անեն։ Ահա, ես միայն ուզում եմ նշել, որ խոսապելով իհարկե հավ, հավակներից եւ չցանկանալով վտանգի ենթարկել որևէ մեկին, նույնիսկ եթե մարդիկ ցանկանան գալ անկախ ամenchից եւ մասնակցել, մենք որոշեցինք, որ հայերականացնել դասախոսությունները այս ֆորմատով մենք դա լայվ որոշեցինք չանել, որովհետեւ ցան զայ... ինտերնետի խափանումներից հնարավոր չի խուսափել, ցանին որը կարող է դժվար լ, չգիտեմ, պատկերի եւ այլեւայլը, դրանից ելնելով մենք որոշեցինք տեսաներ կարանել դա ծախսությունը եւ տեղադրել իվենթում կամ եջում եւ դա հնարավորություն կտա ցանկացած ժամանակ, որ մասնակիցն ունի իսկ եթե այդ ժամին այդ պահին չկարողանա միանալ, իդեպ օնլայն կուրսերն ենեն այդ սկզբունքով արվում եւ շատ հարմար է ցանկացած ժամանակ, քանի անգամ ուզում է մարդը կարող է դասախոսություն տեսանյութը նայել այտարումը դա շատ մեծ գլյուս է ահա կարող եք դասախոսությունը դիտել տոմսերը անշուշտ չենք վաճառելու հայտարարության մեջ ենք նշել սակայն megenabանությունների բաժնում մենք կնշենք հաշվի համարներ այն բարագայի համար այո եթե ինչ որ մեկը ցանկանակ համավոր ներդրում անել ծրագրի զարգացման համար ապա եթե իհարկե ցանկանում է ապա կարող է Իս ներդրումն անել որոշակի ինչ որ չի գիտեմ իր աջակցությունը ցույցաբերել թվալ հաշվի համարների հաշվի համարները դրված են լինելու։ Այսքանը թերևս իրեններս մենք մինչև մենք այս ֆորմատով շամեն շափաթ մեկ դասախոսություն ինչպես նախկինում անում էինք կանենք, որից հետո մինչև այնքան ժամանակ մինչև վիրուսի վտանգը իսպար կվերանա, մենք հետո նորից շարունակենք մեր հանդիպումները Մարտիրոս Սարյանի տուն թանգարանում։ Այսքանը նոր մեր ծրագրերի մասին մի փոքր այսպեսի կամ այնքան էլ ոչ փոքր նախաբան իսկ այժմ խոսենք վերջապես սկսենք խոսել գուสตավ գլիմտի մասին Գոստավ Կլիմտը մենք այսօր բացահայտելու ենք իհարկե իր ծառուհանալու ենք ավելի շերտերին իրտեղцоգություն փորձելու ենք իր այդ քախարդական մոգական հմայքի գաղտնիքը բացահայտել եւ իհարկե ավելի շատ նաեւ արվեստաբանական վերլուծություն են կատարելու արվեստաբանական բարիջի վախենակ խոսքը անպայման ես երբեք հանրային անկալմա կամ ոչ մասնագիտական ավելի ճիշտ անկալմա սահմանելիս փորձում եմ ճանցնել ահա Կլիմտը մի քանի բարով կեսագրության մասի ոսեմ ծնվել է 1862 թվականին։ ծնվել է նկարիչ փորագրողի ընտանիքում, հայրը եղել է հենց իր առաջին ուսուցիչը։ Իդեպ մի հետաքրի զուգադիպությամբ դեպքեր, ես գիտեմ, ելի արվեստի պատմության մեջ դեպքեր, երբ մի քիչ առաջ եմ ընկնում ասելով, երբ արվեստագետի նախնիները կամ ծնողները կամ նույնիսկ նախնիները, ինչպես մեր Հակոբ Քոչոյանի ապագայում է, եղել են ոսկերիչներ, արծաթագործներ, փորագ, փորագրողներ, մի խոսքով, արնամենտի զարդանախշի հետ գործունեություն սուր մարտիկ եւ այդ կարծես արյունով փոխանցված գենը արտահայտվել է նաև տվյալ արվեստագետների ստեղծագործություններում։ Ահա 클իմտի ստարագայում յուրวี նույնպես, դա այդպես է եւ իր օрнаմենտալ մտածողությունը բացի ժամանակի հռոմայականներից, թե ինչ հռոմայականներ են դերք խոսում։ Ահա բացի ժամանակի հռոմայականից այստեղ նույնպես պետք է ենթադրել։ Ուրեմն ինչպես արդեն նշեցի, 클իմտի առաջի ուսուսիչը եղել է իր հայրը, որից հետո կրթություն է կանոնավոր կրթություն է ստացել ավստրիական ԵՒ արվեստի եւ արժունաբերության ինստիտուտում, որից հետո նավել ճիշտ աուստրիական արվեստի եւ արժանապետության ཐանգարանին կից ուսումնարանում, ավելի ճիշտ կը լինի, այս ճիշտ անվանումը սա է։ Այ եւ այդ այն ավարտելով իդեպ ի տարբերություն իր ժամանակի շատ ու շատ երիտասարդ նկարիչների, բոլորովին դեմ չի եղել եւ խնդիր չի ունեցել այսպես ասած ակադեմիական կրթության հետ, ի տարբերություն կրկնում եմ, արդեն իր ժամանակի շատ ու շատ երիտասարդ արվեստագետների այս process-ը դեռ իմպրեսիոնիստներից էր սկսել, երբ այս աննախորդ ովքեր ներկային եղել կհիշեն նախորդ հասախոստությունների ժամանակ էլ բարբերաբար կրկնում եմ որ եթե ժամանակակից արվեստի ուղությունների մեջ փորձենք շատ կան ընդհանուր բաներ իհարկե գաղիրքապող գաղափարներ, ձգտումներ, բաներ եւ այլն սակայն թերևս ամենածայտուն այն է որ Ուզորին միացնում եմ այն միավորում այն, որ ցանկանում են կոտրել այսպես ասած կարծրատիպերը եւ ստեղծել նոր արվեստ, ստեղծել նոր ժամանակի մեջ նոր արվեստ, նոր մտածողություն։ Եվ առաջին քայլը այս դեպքում ակադեմիական կրթության, ակադեմիական գործելակերպի ավելի ճիշտ, նույնիսկ ոչ թե կրթության, այլ գործելակերպի հետ մղված պայքարներ։ Գլիմտի Պարագայում այսպեսի բան չի եղել, հังից սովորել է, հังից ստացել է իր կրթությունը, իր եղբայրը երստ նույնպես իր հետ երս գլիմտը նույնպես իր հետ սովորել է մի քան տარიք լիմտից հետո կրծեր եղբայրներ ընդունվեց տվյալ ուսումնարանը սովորելու միասին ավարտեցին կատարել են պետական պատվերներ գլիմտը նույնիսկ շքանշան է ստացել որից հետո 1892 թվականին երբ գլիմտը 30 տարեկան էր դեր է ունենում այդպես ցավալի իրադարձություներ ընտանիքում իրենց իրար յետևից մահանում են հայրը եւ եղբայրը աս աննպես է գլիմտի անձնական կյանքի վրա նույնպես շատ միսնի շնորհակությունն է ասավ քիչ հետո կասեմ եւ ապա թե փաստորեն ընտանիքի հոգսը եւ եվ բայց նրանից որ ընտանիքի հոգսը մնում է կլիմտի սերին արդեն սկսում է փնտրել իր համար ավելի այս ժամանակ զուգադիպում է չիես հոր ու եղ, եղբայրը եղբոր եղ, մահը չեմ կարծում շատ ուղիղ կապ ունենա նշածի հետ բայց երևի զուգադիպում է այն երևույթի հետ որ կլիմտը սկսում է ավելի փորձում է անհատականացման ճանապարհը փնտրել փնտրել իր սեփական նկարչությունը եւ մշակել իր ձեռագիրը ի՞նչ նկատի ունեի ասելով կլիմտի անձնական կյանքի վրա մեծ ազդեցություն թողեց։ Գլիմտի եղբայրը Էրստը, երբ մահացավ, նրա կինը, Էրստը մահացած էր, ուներ փոքրիկ դուստր եւ կինը վերադարձավ հայերական տուն։ Եվ այ այդտեղ Գլիմտը արդեն ծանոթացավ դ Գլիմտը արդեն ծանոթ արդ արդ էր, այսինքն եղբոր եղ քենու Էմիլիա Ֆլոգիեի հետ, ու երբ Էրստի կինը վերադարձավ հայերական տուն դստ փոքրիկ դստեր հետ, այդ դստ եր խնամակալ էր նշանակվել Գուստավ Կլիմտը։ Եվ ահա ելնելով իր եղբոր Հังգուցյալ եղբոր զավակի հանդեպ պարտականություններից, բարի պարտականություններից եւ այլնից, Կլիմտը իհարկե շատ հաճախ էր Ֆլոգիեների ունացելում ավելի շրջ շկսած շփվել ընտանիքի հետ, եւ այս շրջանում էր հենց որ Ջերմ եւ եղ, Մերց Մերց հարաբերություններ ձևավորվեցին իր Հังգուցյալ եղբոր քենո, այսինքն նույնի Էմիլիա Ֆլոգիեի հետ։ Ա մի այն սայնքիններ, որը մի քի մի անգամի դասեմ դերուսանողներ ենք նայելու իր մասին դեռ խոսելու եմ ահիմա չեմ ուզում շատ կանգ առնել միայն կնշեմ որ սա այն ինքն էր որը թերևս միゃ կինը թերևս որը մինչև կլիմտի կյանքի վերջ իր կողքին մնաց նույնիսկ ի դեպ շատ մասնագետներ կեսագիրներ գտնում են որ նույնիսկ իրենց ենթադրում են, են որ անձնական հարաբերություններ Այն իಷ್ಟ չեն եղել, այլ դա եղել է համախոհների խորը եւ ջերմ մտերմություն եւ ընկերություն։ Մի մասն էլ իհարկե այդպես չեն գտնում, սակայն պիտի նշեմ, որ կլիմտի կանքում անհաշվելի քանակով կանայք են եղել, ինքը երբեք ամուսնացած չի եղել, բայց մտերիմ կանայք շատ-շատ են եղել եւ ներկայումս իդեպ հաշվում են 3-ից ոչ 40 երեխաներ, որոնք մարդիկ արդեն ոչ երեխաներ, որոնք իրենց համարում են կլիմտի երեխաները կամ կարող են լինել կլիմտի երեխաները։ Ահա այսպես է առանձնական կյանք է ունեցել, այդ մասին դեր կխոսենք, ընդհանրապես շատ սիրառատ մարդ էր եւ դա իր ստեղծագործություններում շատ երևում է իր ստեղծագործությունների համար առաջին դեպք է կամ եթե ոչ համար առաջինը բառացին կարևոր քննիքներից մեկը դա է, առիվ առանձնացնող, որի համար իրեն շատ են նայ վեհագրել։ Ահա Էմիլիա Ֆլոգեն, վերադառնանք Էմիլիա Ֆլոգեին, իր իր հետ մնաց ոչ միչեվ իր կյանքի վերջը, Գլեմտը մահացավ 1000 ու 1918 թվականին թոկաբորբից, որի թոկաբորբից առաջ ինսուլտ էր տարել բա, եւ իհարկե թոկաբորբը արդեն եղավ իր վերջին այդպես կետը հարվածը, ինչու եմ այս մասին հիմա խոսում, մահից առաջ վերջին բարերը եղել են եւ իր пассив դիտակությունը արդեն լքում էր իրեն վերջին բարերը եղել են մարտուղարկեք Էմիլիայի հետվից։ Ինքը վերջին մտքերը եւ խոսքերը կապված են եղել Էմիլիա Ֆլոգիայի հետ։ Ահա այսպիսի ջերմ եւ ընկերություն եւ կապվացիոն է եղել այս մարդկանց միջև փոխադարձ ստեղծագործական նաեւ գործունեություն եւ աջակցություն դրան դեր կանդրադառնա ասա նկատի ունեի ասելով որ այս շրջանը 1892 թվականն նաեւ այս առումով էր որ ացի անձնական կյանքի համար մեծ նշանակություննի եւ կարեւորություննի որից հետո արդեն եթե պայմանականորեն բաժանենք Ու փորձենք բաժանել գլեմտի ստեղծագործությունը, դերևս պիտի բաժանենք երկու գլխավոր մասերի՝ Վիեննական սեցեսիոնի շրջանը եւ արդեն ինքնուրույն վի, Վիեննական սեցեսիոնից հետո ականցի ստեղծագործությունը, որտեղ առանձնանում է մի շրջան ոսկեա շրջանը։ Դա բոլորիդ քաչ հայտնի ոսկեա դելի, ամփույրի ստեղծագործելու ժամանակն է դերթով կանդրադառնա։ Բայց ոչ միայն Վիեննական սեցեսիոնի մասին խոսելը, ես ուզում եմ այն մի փոքր էքսկուրս անել, մի քան 2-3 տասնամյակ կառաջ։ Ուրեմն, սա շատ կարևոր է այն ինչ ասելու եմ։ Իհարկե խոսելու եմ այդ մասին աներելի կարճ, որովհետեւ հնարավոր չեմ ուզում շատ շեղել ձեզ երկրորդ հնարավոր չեմ եկա դասախոսության դասընթացում այդ բոլորի մասին խոսել, սակայն ակնարկ կկանեմ, ապա okay. գայում ավելի երևի մանրամասն կաննդրադառնանք տարբեր թեմաների շրջանակում, իսկ մեր ժամանակակից արվեստի պատմության դասընթացի շրջանակում դրան իհարկե շատ ավելի մանրամասն կանդրադառնանք։ 1880-ական թվականներին մի հրաշալի մարդ արվեստի պատմության մեջ եմ, սիրելի ամենասիրելի ﬁգուրաներից մեկը Ուիլյամ Մորիսը իր համախոհների հետ ստեղծեց արհեստներ եւ արվեստներ միությունը որի նպատակը հետեւյալն էր ես շատ կարճ եմ ասում իր գլխավոր կարկախոսներից մեկն էր ազատել ձեր միջավայրը ձեր կենցաղը ամենայն ավելորթից այդը իր, իրականում պետք է համարել դիզայնի օրորոցը։ Իհարկե, եթե ես իհարկե թույլ տամ ինձ ասել, գուցե շատ մաստագետներ համաձայն են, գուցե չէ, բայց պետք է համարել, որ դիզայնի կայացման համար, որպես մասնագիտություն, որպես երևույթ, երեք կարևոր փուլ է եղել։ Առաջինը արհեստների վարվեստները, երկրորդը արնովոն, որի, որի մասին դեր կխոսենք, որը եւ ստեղծեց իր տարբեր ճոգավորումներով մոդեռն դարտի ժամանակաշրջանը, մոդեռն կոչվող, եւ երրորդը բաուհաուսը։ Այդքան մոֆոֆեսիոնալ դիզայներներ պատրաստող դպրոց է եւ ոչ միայն դիզայներներ իհարկե ահա առաջին կարեւոր քայլը սա էր ի՞նչ այն ինչ արեցին ինչ էին ուզում իրենք անել եւ ինչ արեցին իրենք եւ ինչներ դրթում իրենց այդ բաներ նայելու փորձեմ շատ կարճ մի քանի նախադասությամ բասել դարի շարունակ, մինչև 1880-ական թվականները կամ այսպես ասենք 19-րդ դարը, արհեստները եւ արվեստները եղել են բոլորովին տարբեր իրարից ընդհաց ուղություններ։ Արվեստը նկարչություն եւ այն չնայած անկեղծ ասած, օրինակ միchnadarum կամ նույնիսկ վաղ վերածոնդի ժամանակաշրջանում կամ ավելի վաղ, արվեստագետը եղել է արհեստավորի کارխավիճակում, պետք է օրինակ եկեղեցու պատ նկարազարդել, իրեն հանձնարարում էին, ահա այս վայրում պետքա արդեն եկեղեցիներ օրինակ կանոնահաստատել էր, որ օրինակ եկեղեցու գմբեթում պիտի ամենակալ Քրիստոսի պատկերը լիներ, Πανտոկրատոր Քրիստոսի, այսինքն ստեղծար ինքն անում էր, ստեղծագործական, ստեղծագործական մոտեցում, եւ այլ եւ այլ եւ այլ, անոն հավատով իհարկե ներշնչված, իր իրենից այնիշ դնում է, էր դائرլինում, կամ էլի շատ բաներ, բայ, բայց կանոնով գույնից սկսած, գծանկարից ամեն ինչ որոշված էր, ամեն ինչ հստակված էր։ Սակայն արհեստագործները, այսպես ասած, եւ արվեստագետները տարբեր ճյուղեր էին, տարբեր

գիտնում էր, որ դրանք ա, ար, արհեստները նույնպես արվեստի տեսակ են, որով հետեւ արհեստа, որ այսպեսա, օրինակ ֆայտագորց վարպետը կահույք պատրաստող վարպետը, նույնպես ունի իր ստեղծագործության մասը, նույնպես ստեղծագործում է եւ անարդար է, որ պետք է որ դրանք առանցին այսպես ճյուղավորումներ լինես, ստորադասվեն մեկը մյուսից կամ գերադասվեն։ Բացի դրանից, երկրորդ կարևորը, իրենք ուզում էին ամենակարևոր թերևս համ առաչի կարևորություն սայ։ Ձերք որ Ձերքի աշխատանքը դրանք իրականում մեծ այդ լավատեսներ էին եւ աշխարը փորձում էին փոխել իրականում հիմա կասեմ ինչու։ Իրենք ձերքի աշխատանքը միշտ համարվել է այս արդեն գործարանները գործելու ժամանակներ, չէ։ Ձերքի աշխատանքը համարվում էր 엘իտար, թանկ եւ հասուիր միայն բուրժوازիային կամ ընդհանրապես այսպես ասենք միջոցներ ունեցող հասարակությանը։ Իրենք գտնում էին որ ձերքի աշխատանքով պետք է նայվ կարողանալ ցուց երբལ་ամեն ինչ այնպես որ ձերքի աշխատանքը լինի հնարավորինս մատչելի եւ միջին գնի խավի ներկայացիչները կարողանան որակյալ այժան թեթեւ բայ եւ բարձր ճաշակ ստեղծագործություններով ն, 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 նկատի ունենք ինտերիերի բարագաներով, կահույք եւ այլ սպասք, պատերի պաստառներ եւ այլն, այս տունը ձևավորել։ Այսինքն՝ ել արհեստագործական աշխատանքը ստեղծագործության մակարդակի մեծ Երկրորդ հերթին հնարավորություն տալ լայն հանդրացանը օգտվելու այդ բարիկներից, որ չլիներ, որ արvestի գործերով հագեցած լիներ ունևոր մարդկանց տները, իսկ ավելի քիչ հնարավորություններ ունեցող մարդկանց տները անճաշակ կամ կոպիտ իրերով լինեին հագեցած։ Իհարկե, միանգամից ասեմ, որ իրենց երազանքը չիրականացավ, որովհետև հնարավոր չէ ռեսուրսները չեն երիքի, ձերքով այնպիսի անթածտեղծագործություններ անել եւ այլն, իրենք էլի կատարում էին պատվերներ, իհարկե ավ ավ արդեն շատ թե քիչ միջոցներ ունեցող մարդկանց կողմից սակայն իրենք ելեցին մի շատ կարևոր բան, շատ-շատ-շատ կարճ եմ ասում, նույնիսկ կարող է շատ էական բաներ հիմա մոռանամ ասել ու բաց թողեմ։ Փորձ եք փորձեմ դա չանել։ Իրենք ելեցին մի կարևոր երևույթ հանրության գիտակցության մեջ ասեմ, դա կարևոր առիթին դիզայների պատմության, այսինքն սրանով էլ դիզայների պատմությունը սկսում է եւ մտածողության մեջ, որ ինտերիերները նախքին շքեղությունից, եթե հիշում եք նա այս ունի ժամանակի ինտերիերները կամ ավելի ավաղ վի։ Մի խոսքով, միջ 19-րդ դարնկաց ինտերիերները ծանր վարակույներով, գոբելեններով, շքեղ բրոնզե, փայտյա հիվանդ, կահույքներով, թանգարաններում ազգային պատկերասրահում, օրինակ, եվրոպական արվեստի սրահներում դուք կարող եք այդպիսի կահույք տեսնել 17-18-րդ դարերի, դուք կհասկանաք ինչ ինչի մասն է խոսքը։ Ծանր երկար ժամանակյա մար նախատեսված, մանրակրկիտ մշակված, անդյելուզված տարբեր նյութերով եւ այլ եւ այլը։ Այդ իրենք երեցին այն գաղափարը որ կահույքը եւ մեր միջավայրը մեր շրջապատ ուղիները պետք է լինեն թեթև հարմարավետ ես առհասից սկզբում դա դրա համար սա մեջ բերեցի որ Օյլեն Մորիսն ասում էր, ազատեք ձեր միջավայրը եւ ձեր կյանքը ամենայն ավելորտից։ Պետք չէ ծանր զարակույտները, պետք չեն, օրինակ ըստ Օյլեն Մորիսի, ապակյա հսկայական վազաները կամ ճենապակյա տարբեր սկահակները տարբեր տեղերում դրված եւ ալ եւ ալման ինտերիերի տարբեր նման շքեղիրերը, որոնք չեն ኪራյություն, հստակ ኪራյություն չունեն եւ միայն դեկորացիայի համար են։ Եվ քիչ ես լուսանկարներ չի այսօր չեմ պատրաստել, խម្բում կտեղի ադրեմ, չեմ պատրաստել շատ շեղվելու համար։ Իրանք ստեղծեցին թեթև ինտերիերներ եւ թեթև կահույք, մաքուր, ավելի ուղիղ գծերով այսպես ասած ստեղծված ճարտարապետություն։ Պատերի ես նման դեպքերում միշտ օրինակը վերում եմ պատերի պաստառներ այդ mix-ի, arvesti-ի եւ arvesti, երբ նկարիչ arvestaget-ն արվեստագետ, arvestaget-ները ստեղծագործում էին, նկարում էին պատերի պաստառներ եւ դրանք պատերին էին փակցվում ավոյների մասին է խոսքը, որ ավելի լավ հասկանա լինի։ որոնք փաստորեն իրենցից ներկայացում են եւ ստեղծագործություն, եւ միևնույն ժամանակ դեկորատիվ ղիրառական արվեստ են, արդեն իսկ ոչ թե արհեստ։ Այս միկս, mix լավագույն mix-երի օրինակներից մեկն է, հենց շատ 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 օրինակներ կա, եթե միայն փնտրեք Google-ը արհեստների եւ արվեստների պատերի, պաստառների օրինակ, սքանչելի օրինակներ կտեսնեք։ Ահա սա արվեստ, ինչուեմ ես այս մասին խոսում։ Այս շարժումը արհեստի, արհեստների եւ արվեստների շարժումը օ կամ խմբավորումը Բայց մի քիչ ավելի ուշ մի հզոր շարժման համաեվրոպական, որը սկիզբ առավ Եվրոպայում եւ կոչվեց Արնովո։ Արնովոն իր տարբեր արտահայտումներ ունեցավ եվրոպական այի տարբեր անուններով, արտահայտումներ ունեցավ եվրոպական տարբեր երկրներում։ Գերմանիայում այն կոչվեց Յուգենստիլ, Իսպանիայում եւ Ռուսաստանում մոդեռնիզմ լավ լավագույն օրինակներից մեկ օրինակը իսպանական մոդեռնիզմի անտոնիո գաուդինն է որ եւ այս այս բոլոր ուղությունները ավստրիայում քոչվեց սեցեսիոն, որի նշանավոր ներկաստիճնել հենց գուստավ կլիմտն է եւ այս բոլոր ուղությունները եւ ժամանակակհ հատված ընդհանուր առմամբ ձևավորեցին ժամանակակից արվեստի պատմության մեջ մոդեռն ժամանակակից շրջանը ժամանակակից արվեստի պատմությունը մի քանի փուլերի է բաժանվում եւ մոդեռնը այնքան ցավալ ունեցավ, այնքան մեծ եղավ այս շարժումը եւ այնքան այդ մասի հնարավոր չի խոսել նույնիսկ երկու դասախոսության ընթացքում ամբողջովին։ մի Այն միայն կասեմ, կարող եմ նշել, որ ավելի քան կարևոր էր իր դերը ժամանակակից արվեստի պատմության մեջ եւ հետագայի համար նույնպես եւ իր վերծրած ցավալները եւ կարևորության արնով, ինչպես արդեն ASCII աշխարհագրական բոլոր արններով, ավելի քան լայնացավալներ, որ իրենով նշանավորեց մի ամբողջ ժամանակաշրջան։ Ահա կգրկնում եմ արնովը Ֆրանսիայում, Յուգեն Շտիլ Գերմանիայում Իսպանյաի մոդեռնիզմ, ռուսաստանո մոդեռնիզմ, վիեննայի ավստրիայում սեցեսիոն, որից նաև ծնվեց վիեննական սեցեսիոնը։ Եվ ահա, այս վերջինի մասին ենք այսօր խոսելու, արնովոյի մասին կխոսեմ, կասեմ հետեւյալը, շատ երկար չեմ խոսի հիմա։ Արնովոյի մասին կասեմ հետեւյալը. դա Արհեստի რივարվեստների դասերի վրա կայացած մինոր ուղություներ, դա այն որ ասեցի քիչ առաջ, դիզայնը 3 փուլ է ունեցել, դիզայնի պատմության կայացումը ըստ ասա երկրորդ փուլն է։ Երբ միավորվեցին դեկորատիվ գիրառական արվեստի, ստեղծագործողների, արվեստագետների եւ նկարիչ արվեստագետների կամ քանդակագործ, ընդհանրապես կերպարվեստի արվեստագետների ստեղծագործությունը եւ սկսեցին ստեղծել արվեստի գործեր, որտեղ դեկորատիվ գիրառական արվեստը, արվեստի գործեր կամ այլ կերպ ասեմ ออร์เคสตը արվեստի գործեր, եթե պատրաստվի մեծ սեղան, դա արդեն ոչ թե արհեստագործական սեղան էր, այլ կիրառական արվեստի ստեղծագործություն։ Իրենց արդեն արվեստին ու մուշեր ներկայացնում։ Իսկ եթե դա նկարչություն էր, անպայման ուներ դեկորատիվ տարեր։ Այս առումս դա կարող է լինել ակտիվ հագեցած Զարթանախ շնկարչության մեջ, ինչպես օրինակ գլիմտի ստեղծագործության մեջ է։ Ի տեպ մեր Վարդգես Սուրենյանցը նույնպես մոդեռնի վառ ներկայացծի չէ, սիմվոլիզմի, մոդեռնի հայական պատմանկարչության Սուրենյանցի մասին հիմա չեմ խոսեմ խոսել, որովհետեւ կարող եմ շեղվեմ ու շատ երկար խոսեմ, իր մեջ մի քանի երևի պ, հանագույն հայปահհայոց պահհայ պատմությունից ոչ թե իրենց հետո ընկած ժամանակներ ինքը կարողացել են ներառել, բայց նաև մոդեռնի նշանավոր ներկայացծի չի Սուրենյանցի օрнаմենտալ մտածողություն նաև դրա վրա է հիմնվում։ Ահա, մի քանի կետը շեցի դեկորատիվ նախ եւ առաջ նորից կգտնեմ որ չշեղվենք դեկորատիվ գիրառական արվեստի ստեղծագործությունները դրանք արդեն արվեստի նմուշներ են վերսնականապես իսկ ժամանակի մեջ նկատի ունեն վերսնականապես իսկ կերպ արվեստի նմուշները իր, իրեն իրենց մեջ ունեն դեկորատիվ տարեր եթե դա արտաքին օрнаմենտալ այսինքն զարթարարական մտածողություն չի կամ զարթեր նախշերը եւ այլն չկան ապա դա էմոցիաների զարթարարությունն է օրինակ էգոն շիլեն նույնպես համարվում է մոդեռնի նշանավոր ն քauso չէի իհարկե եղորշիլեն ավելի եղ շատ էքսպրեսիոնիստ նկարիչ էլ շիլերի նվիրված մի դասախոսություն կունենանք բայց ինքը մոդեռնի ժամանակի զավակն է եւ մոդեռնի մտածողություն նույնպես իր ստեղծագործության մեջ անպայման իր տեղն ունի դա վրուբելի ստեղծագործությունն է դա անտոնիո գաուդիի ստեղծագործությունն է ոը եթե ես իմ անուններ եմ ասում նրանք ովքեր ծանոթ են անպայման թող քննեն ամեն մեկի մոտ իհարկե յուրովի արտահայտված մոդեռնը իր զավթարական մտածողությամբ այս կամ այն երբով արտահայտված լին դիզայնում այն արնովոն արտահայտված ամենակարևորը հիմա մի քիչ շեղվում եմ բայց ուզում եմ նշել հոսուն, wołորվող, այդպես երկեցողության, իերարխիան նմանող գծի միջոցով բարիսբունի իմաստով այդ գիծը որը արտահայտված տարբեր եւ դիզայներական ստեղծագործությունների մեջ եւ նկարչական ստեղծագործությունների մեջ եւ այլն բայց ընդհանուր առմամբ երևույթը որ պես այդպեսին որ քիչ առաջ նշեցի եթե ինչ որបាន անհասկանալ մնա ես վախենում եմ շատ երկար խոսել այս հարցի մասին որ մեր գլխավոր թեմայի չշեղվեմ եթե ինչ որបាន անհասկանալի կամ մենք խնդրում եմ memberNameLinkությունում հարցերը նշեք։ Ահա Արնուվոն կամ իջ ճյուղավորումներով կամ արտահայտումներով տարբեր երկրների քիչ առաջ նշած Սյուգեստիլ Սեցեսիոն մոդեռն եւ այլն։ Նշանավոր որը նշանավորվեց մոդեռն ժամանակի մեջ։ Իրանով հզոր ուղություն ստեղծեց եւ ահա դրանցից մեկը ինչպես արդեն բազմից նշեցի 🇦🇹 Ավստրիական Սեցեսիոններ եւ դրանից ցակած Վիեննական Սեցեսիոնը։ 1897 թվականին Գուստավ Կլեմտ դարձավ Վիեննական սեցեսիոնի հիմնադիրներից մեկը եւ նաիֆ խմբավորումը ստեղծեց, որը ուներ նաեւ ժուրնալ Վարսակրում, այսինքն Սրփազան Գարուն անունով։ Աստայությանի սկզբանե այս խմբավորումը կոչված էր գազམ་կերպելու ցուցահանդեսներ ցուցահ եւ վարսակրումի միջոցով վարսակրումի պարբերակ, պարբերականներում լուսաբանելու ժամանակակից մշակութային անդրադարձը։ Եվի սկզբանե սեցեսիոն ունեցավ, ես հիմա դες լուսանկարներ ցույց տամ Վիեննական սեցեսիոնին առնչվող մի քանի պատկեր եմ նախատեսել դες ցույց տալու հիմա հստիվ ու դուք հիմա տեսնում եք վիեննական սեցեսիոնի ցուցահսրահը որտեղ դուք այ հիմա լավ օրինակներից մեկն է սեցեսիոնի մոդ ար մոդեռնի արնովոյի եսեցեական սոսեցեսիոնի ձերագրով այսպես ասած արված մաքուր hard գծերով ճերմակ այդպես ավելորտություններից կարծես թե ճարտարապետական ճակերտների մեջ ավելորտություն եմ ասում կամ այն ժամանակվա մտածողությամբ կամ այսպես ասեմ ավելորտություն բառը մի քիչ ճիշտ չէ զարթարարությունից ազատված մաքուր ֆորմաներով հստակ ֆորմաներով ճարտարապետություն Եվ վերևում ահա դուք տեսնում եք դափնեպսակը կամ ոսկեա միանգամից այդ այդ հակադրությունը շքեղ առնամենտալ մի հատված այս նրբությունը կլիմտիմոտ հետո դա երևալու է նաև որոշ քիչ էլո կասեմ կհիշեցնեմ այն ինչի մասում եի ակադեմիական զուսպ կամ ճշգրիտ գծանակարներով արված պորտրետներում եւ շքեղ հեքիաթային միջավայրի մեջ այդ կոնտրաստը որը շատ մեծ ազդեցություն է թողել եւ ներառյալ էմոցիոնալ ազդեցություն է թողել հանդիսատեսի դա ուրիշով ինչեւ այսօր։ Սա հենց մոդեռնի բաղկացուցիչներից մեկն էր։ Տարբեր երևույթների մաքուր գծի, նուրբ գծի եւ հնչեղ նոտայի կոնտրաստը, որը առաջացնում էր նրփագեղ եւ նրփաճաշակ շքեղություն։ Ահա սա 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 բնորոշ կետերից մեկն է։ Ես հիմա պատկերի նայելով ուզեցի ուշադրություն հրավիրել։ Դուք տեսնում եք Կլիմտի зерկովարված հիմա Կլիմտի հայտնակայս աֆիշի Սեցեսիոնի 1898 թվականի ցուցադրության աֆիշն է։ Իրանք արեցին ավելի քան 20 ցուցահանդեսներ 14-րդ Վիեննական սեցեսիոնը, 14-րդ ցուցահանդեսի մասին մի փոքր ավելի մանրամասն կը խոսեմ։ Եվ տեսնում եք, հա, սա արդեն մի քիչ էլ այս падկերին մի քիչ էլո կան դրա դառնա։ Ուրեմն Վիեննա աուստրիական սեցեսիոնի սեցեսիոնը իր կյանքը բավական, ինչպես արդեն նշեցի, երկար տևեց, որովհետև ավելի քան 20 ցուցադրություն արեցին եւս շրջանակոմ լավ այս շրջանում արել է սեցեսիոնի antham դինելով գուստավ կլինտը երկու կարևոր ստեղծագործություններ է նկարել առաջինը 1894 թվականին այսպես կոչված ֆակուլտատիվ նկարներն են դա իր անվանով թերևս առաջին եւ սկանդալներ իր անվան շուրջ ճակած եւ միևնույն ժամանակ քենցայ շարկը իրեն մեծ ճանաչում բերեց Որեմն հանձնարարվեցին, հանձնարարվեց գիտական կենտրոնի համար, սկրթական գիտական կենտրոնի համար Կլիմտին հանձնարարեցին ստեղծել ծածկերներ, որոնք ոչ մի ֆակուլտատիվ հսկրթական նկատառումներից ելնելով։ Պետք է լինեին 3-ը՝ բժշկություն, փիլիսոփայություն եւ իրավագիտություն։ Դու ես հիմա պատմություն լավ կարճ պատմեմ։ Նկարները Կլիմտը պատվեր նարեց, ստեղծագործությունները չծոցադրվեցին, որովհետեւ բոլորովին այն չէին, ինչ պատվիրատունները սպասում էին։ Կլիմտը դեր չեն ճանաչում եւ ահա ստեղծագործությունները չցույցադրվեցին հանվեցին ցուցադրությունից հետագայում անհատ հավակ անհատ միանհատի կողմից ձեռք բերվեցին որից հետո ֆաշիստական արդեն իշխանության ժամանակ ֆաշիստական ուժերը դրանք խլեցին տվյալ հավակացուի տիրոջից ամ կլիմտի ամբողջ հավակացուն այդ կոլեկցիոներից խլեցին եւ հետագայում այդ այն ամրոցուն որտեղ գտն մենք նաեւ ստեղծագործությունները էսեսականներն էին երբ մնում, հետո երբ արդեն մեր ձորքերը այդպես ասած կարմիկները ավստրիան մտան ավստրիա էսեսականները հեռանալի սրտեհեցին ամրոցը եւ այ այստեղ ստեղծագործությունը բոլորը այրվեցի։ Ցավոք սրտի չեն պահպանվել։ Այսօր մենք ունենք Սև ու Սպիտակ Վատ պահպանված լուսանկարներ այդ ստեղծագործություններից, բայց կարելի է դրանցից նույնիսկ ելնելով ապատկերացնել, թե ինչի մասն է եղել խոսքը կը յեր ինչ շոկի ինչու են շոկի ենթարկվել պատվիրատուները եւ բայց եւ միևնույն ժամանակ ինչ սքանչելի ստեղծագործություններ են դրանք եղել նախ ցույց տամ ահա սա Վիեննայի համալսարանն է որի ղեկավարությունը հանձնարարել էր կլիմտին անել այս ստեղծագործությունների շարքը հիմա ցույց տամ երեք падկերները առաջինը բժշկությունն է ահա ցավոսեվոսպիտակ падկերներ Երկրորդը փիլիսոփայությունն է եւ երրորդը իրավագիտությունն է եւ իհարկե տիպիկ այն որ ոչ, ոչ ոչ մեկի հետ ոչ ոչ մեկի ոչ ոչինչի հետ չես շփոթի սակայն իհարկե պատվիրատուները բոլորովին այլ պատկերներին հ ս պասում ոչ էրոտիկ բնույթի կանանց մերկ կանանց մարմիններ կամ ինչ-որ տարբեր սիմվոլներ եւ այլ եւ այլ, այլ հստակ ակադեմիական մտածողությամբ ստեղծագործություններ եւ իհարկե հենց այս է պատճառը որ Կլիմտը անվաշշուրջ մեծ սկանդալ հասունացավ եւ արտյունքում ստեղծագործությունները չցուցադրվեցին։ Իդեպ որից հետո էլ որ սա առաջին եւ թերեւս առաջինն է չէր, ոչ թե Վիեննական սեցեսիոնը Կլիմտ արել էր պետական պատվերներ, սակայն սա եղավ վերջին դեպքը, որ գլիմտը որևէ պետական պատվեր վերցրեց։ Դրանից հետո մինչև իր կյանքի վերջը գլիմտը արդեն միայն անհատական պատվերներ էր ընդունում, եւ քանի որ ճանաչված նկարիչեր եւ պատվիրատուների մեծ հոց բանակ կար իրեն դիմող, ինքը կարող, կարող էր իրեն թույլ տալ շքեղություն ընտրել պատվերը, այն ինչ որ իր սրտին մտիկ էր, այն ինչ որ իր ստեղծագործական նաեւ ստեղծագործելու հնարավորություն կտար եւ հաճի կը պատճառեր եւ հետեւաբար նաեւ լցում էր իր կեցության խնդիրները ավելի լավագույնս լցում է իր կեցության խնդիրները, որը շատ ու շատ նկարիչների ճանապարհին մեծ բարիերներ են եղել։ 1902 թվականին ես ուզում եմ մի շարքի մասնել հիմա խոսել 1902 թվականին Վիեննական սեցեսիոնի 14-րդ ծությադ, ցուցահանդեսի ցուցադրության ցուցահանդեսի շրջանակում Գլիմտը ցուցահանդեսի համար ավելի ճիշտ Գլիմտը նկարեց Բեթհովենի ֆրիզը ստեղծագործությունը։ Ահա դուք տեսնում եք հիմա ցուցահանդեսը որտեղ վերևի հատվածում տեսնում եք երկար ֆրիզը։ Ուրեմն ստեղծագործություն արված է 1902 թվականին։ Ես ուզում եմ երկու բառով ասել Բեթովենի ֆրիզի մասին, ինչը ինչը իրենց ներկայացնում։ Ահա ուրինց ներկայացնում է երեք մաս՝ ցախ, այսպես ասենք, ցախ միջին հատվածը, կենտրոնական հատվածը եւ աճ։ Ցախ կողմը կոչվում է կարոտ, դուք հիմա տեսնում եք առաջին հատվածը ցախ կողմի, կարոտ երջանկության հանդեպ։ Ա, ասպետին ճանապարում են մի քանի տեստեսակ կանացի ֆիգուրաներ, ճանապարում են Դափնեպսակը зерքին կանացի ֆիգուրաներից մեկը, ճանապարում են ասպետին չարի ուժերի դեմ կռվի, եւ այդ ճանապարողները քաջություն հաղթանակն են եւ փառքը։ Ահա, հաջորդտեղ հաջորդ, դեղ, հաջորդ ա, սա ձախ կողմն է, ձախ կողմի հաջորդ մասը ահա շարունակում է, շարունակվում է այսպես։ Կենտրոնական մասում պատկերված են չարի ուժերը։ Կենտրոնում դիփոնն է, որը կենտրոնական չարի սիմվոլն է։ Աջ կողմում ներեգություն, ձախ կողմում պատկերված են հիվանդությունը, խելագարությունը եւ մահը, իսկ աջ կողմում պատկերված են դիփոնից դեպի աջ պատկերված -պատքեր, են մահը, անանձնացումը եւ, և, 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 և ամբարոյականությունը արատավորություն ավելի ճիշտ ասեմ եւ կենտրոնական ֆիգուրի երկրորդ հատվածը հատվածում կնոջ ֆիգուրը պատկերված, որը խորտանշում է խոր տարապանքը, խոր ամբողջ մարդկության համար։ Աջ կողմի վերջին հատը, ֆրիզի վերջին հատվածը, աչ, աչ, աչակողمیان նվիրված է կոչվում է հետևյալ կերպ. Արเวስትնե, Արเวստ եւ հեշտակ հեշ, դրախտի հեշտակների երկչախումբ։ եւ պատկերված են ուրախությունը եւ արևի աստվածայի եւ աստվածային շողքերը։ Եվ ահա տեսնում եք վերջին հատվածում բառեր քո հեշտակներին եւ եթե ուշադրություն դարձնեք ձեզ քաչ ծանոթ մի կոմպոզիցիա կտեսնեք որը հետագայում պետք է մի քանի վարիացիաներով իրականացվելով արդեն ամբողջանալ համփույր ստեղծագործության մեջ Հոբեթհովենի ֆրիզը, որը արված էր նախատեսված էր ընդամենը մեկ ցուցադրության համար, նկարված էր ասեկո տեխնիկայով, որնա որնա նկարը իրենց ներկայացնում, ուրեմն որնա նկարները որ, նկարներ, որ կարողական ֆրեսկոներ եւ ասեկո։ Ֆրեսկոն հնագույն օր տարբերակն է, որնա նկարի, երբ այդ մասին ես արդեն շատ եմ կարծեմ ունեցել խոսելու տարբեր լեկցիաների ժամանակ, երբ պատը խոնա, մեր հին վարպետներից, ասած միջնադարյան վարպետներ ավելի վաղ իրենց կիմիշտাদারից էլ։ Մի խոսքով հնագույն տեխնիկան է, որ նա նկարի, երբ խոնավեցվում է պատը եւ ներկերով ներկերի վրան աշխատում է, ի տարբեր ժամանակներում թե ինչ ներկեր կան, դրան կարող են լինել բուսական ներկեր, թեմպերային ներկեր եւ այլ եւ այլը։ Ֆրեսկոն ունի մի շատ մեծ պլյուս, խոնավ պատի վրա մեջ ներկը mass-ով ներծծվում է եւ հետեւաբար շամանակի հանդեպ շատ կայուն է, շատ լավ պահպանվում է։ Եվ բայց եւ այնպես մի փոքր կորցնում է իր նախնական վառվո ֆունկցիոն է եւ գույները խոնանում են ելնելով վերենշված պատճառներից։ Ասեկոն նկարվում է պատի չոր մակերեսի վրա եւ ունի շքեղ տեսք իր ստեղծմամբ սկզբում, սակայն ունի կարճ կանք եւ դրա պատճառով շատ որնա սքանչելի գլուխ գործոցներ, որնա նկարներ ժամանակի քննությունը չեն դիմացել, ասեկո տեխնիկայով արված, որովհետեւ ահա այդ, այդ այդպիսի տեխնիկայով են արված եղը։ Ահա Բեթովենի ֆրիզը ասեկո տեխնիկայով է արել արված սակայն մինչև հիմա պահպանվում է իդեվ ասեկոյով էր արել նկարիչը որովհետև գրկունում եմ նախատեսված էր միայն 1 ցուցադրության համար բայց պահպանվում է մինչև հիմա Եվ ես մի ստեղծագործություն 1904 թվականին արված, նույնպես ուզում եմ նշել, սա Ստոլկեի ազգանոց արտիունաբերողի տան վիեննական սեցեսիոնի մի խումբ վարպետներ, արվեստագետներ պատվերը ընդստացել Ստոլկեի տանը իրականացելու, այսօրվա արդեն տերմինալոգիայով ասեմ դիզայներական աշխատանքներ, կահույքի, պաստառների եւ այլն, Կլիմտը մասնակցել է կահույքի ստացման գործերին նույնպես, բայց այս տանը իրականացված գործերից իր ամենանշանավոր ստեղծագործ գործությունը, ահա այս ստեղծագործությունը կենաց ցարը 3 մասից բաղկացած պաննոն, որը գլիմտը համարում էր իր կյանքի մեծագույն գործերից մեկը։ Դուք հիմա ձեր էկրաններին տեսնում եք 3 հատվածը այս պաննոյի, որի յուրաքանչյուր տարբեր հատվածներն են առաջինը Սպասում 1905 թվական, իմ երկու ռեպրոդուկցիաների պատկերը գույները մի քիչ տարբերվում են, բայց առաջինը ավելի մոտ է իրականին։ Սպասում 1905-1909 թվական, երկրորդը Ահա is մեջտեղի հատվածը կենաց цаրի բուն պատկերով, կլիմտին բնորոշ զարթարարական ցերագրով այս ամեն ինչին դեր անդրադառնալու է։ Եվ խաղաղություն, ստեղծահատ պատկերը որտեղ արդեն տեսնում եք 캄푸իի եւս մեկ կոմպոզիցիա, որը հետագայում պետք է մի քիչ առաջ մենքն էլ տեսանք Բեթհովենի ֆրիզում։ Հիմա ես ուզում եմ ձեզ ցույց տալ, լավ, ձեզ ցույց տալ մի ի ստեղծագմնածտեղծագործությունների վրայով անցնենք, ավախ շրջանից ոչ թե, լավ, եկեք միջով ստեղծագործությունների վրայով անցնեմ, հաջորդ շրջանի մասն ենք խոսում ոսկե շրջանի մասին։ Ուրեմն, այնքանյյու թեմա այսօր պատրաստել, որ չգիտեմ, չեմ մտածում, որը որից հետո ասեմ, ինչքան նախորդ ծրագրավորած եմ ուննեմ, բայց ընթացքում էլ իմ պլանները ես ինձ երկով հիմնահատականում եմ ու սկսում եմ նորից ընթացքում դասախոսության ստեղծագործել։ Ագլիմտի ստեղծագործան ոսկե շրջանը թվագրվում է 1898-ից 1907 թվականներով։ Իր ամենանշանավոր եւ բեղուն շրջանն է։ Ուրեմն այս կ մի այցելություն կլիմտ արեց Իտալիա, որտեղ ծանոթացավ բյուզանդական Ռավեննա քաղաքում գտնվող բյուզանդական խճաննկարներին։ Ես հիմա ձեզ ցույց եմ տալու բյուզանդական խճաններն, խճաննկարներ դրանք Ռավեննայից չեն, դրանք Կոստանդնոպոլսի Սուրբ Սոֆիա եգերը շուհա ճարտարապետներից են բայց ուզում եմ հատկապես այդ գործերն եմ ընտրել որովհետեւ այն ինչ իմը ասելու եմ ավելի ձեզ լավ հնարավորություն կտա պատկերացնելու եւ կապը տեսնելու ֆրիզի կլիմտի հետ ուրեմն առաջին պատկերը դուք տեսնում եք Գաբրիել Հեշտակի պատկերն է Սուրբ Սոֆիայից երկրորդը Հովհան Ոսկեբերան եւ երրորդը Տիրամայրը մանկան հետ Ուրեմն, եկեք Հովհան Ոսկեբերյանի պատկերի վրա կանգ առնենք, հա, այս էկրաններին թող լինի կամ ես կբեռնեմ մի մի քանիսը պատկերներից, դուք կարողանաք նայե, եթե կցանկանաք դասախոսության ցածքում ծածել զուգահեռ պատկերները նայել։ Բյուզանդական խճանկարությունը, որը հատկապես բյուզանդական արվեստը ունի մի քանի փուլեր վա շրջանը բնականաբար այդպես հիմա շրջանները շատ չեմ թվարկի ապակիրամարտություն ապակիրացություն եւ այլն վերջին 3 շրջանը հատկապես մակեդոնական դինաստիայի ժամանակաշրջանը կոննենյան ժամանակաշրջանը եւ պալեոլոգների ժամանակաշրջանը հանդես են գալիս որպես բյուզանդական արվեստի հատկապես մակեդոնական ժամանակաշրջան դինաստիայի ժամանակաշրջանը որը անվանում են նաեւ մակեդոնական վերածնունդ ահա այս շրջանը շրջանով համար այս շրջանը համարում է բյուզանդական արվեստի վերջնականապես կայացած, զարգացած, ամբողջացած ֆորման։ Եվ խճաննակարությունը այս շրջանը ես դրա համար հենց այս շրջանի մաստեմ ուզում խոսել, Ravennan-ը մի քիչ ավելի վաղ է իհարկե Ravennan-ը այդ շրջանի չի պատկանում, բայց ուզում եմ հենց այդ շրջանի, ես շրջանից մի երկու բառ ասել։ Օրինակները դրա այդ տեղից բերել։ Ուրեմն Բյուզանդական խճանկարությունը եւ ինչպես նաեւ միջնադարյան արվեստում եւ հնագույն անհիշելի դարժամանակներից արվեստում ոսկին ունեցել է եւ բյուզանդական խճանկարության մեջ։ Ոսկին ունեցել է իր կայուն դերը։ Դա հատկապես քրիստոնեական մշակույթում շատ կարեւորվեց, բայց կգտնեմ քրիստոնեական միջնադարը կամ քրիստոնեական մշակույթը բացառություն չէ։ Ոսկին դերevս հին ֆիլիսոփաների գողնից ու տարբեր ցիվիլիզացիաների, միայն 1 2 3 չէ։ Ն խոմը ոչ միայն իր իր ворակների քիմիական, այսպեսասած, ворակների եւ այլնի իր հետ կավում են բազմաթիվ սիմվոլիկ նշանակությունների դրվում, տարբեր ու, ուժի եւ այլն եւ այլն չեմ ուզում այդ մասին շատ երկար խոսել, միայն կնշեմ որ քրիստոնեական, քանի որ բյուզանդականի օրինակով վերցինք, որտեղ դիմտ հենց ազդվել էր շատ ցիրելեր, հենց բյուզանդական խաչագարչությունը։ Քրիստոնեական պատկերագրության մեջ եւ մշակույթում Մոսկին ունի Աստծո անմեկնելի opatկերի արտահայտման նշանակությունը։ Այսինքն, եթե Աստվածաշունչը նշում է, չի՞ Աստված անopatկերելի է, աննկարագրելի է, Աստծո անիզուրբերանտ միarrիվ այլն, հետեւաբար Աստծո պատկերը չեն մեր եթե հիշեք, չի նկարվում։ Իսկ եւ Աստծո ներկայությունը անդմիշտ եւ համապարփակ ներկայությունը արտահայտվում է միջնադարյան արվեստում ներառյալ օրնակ մեր մանրանկարների հիշեք հատկապես գիլիկյան մանրանկարչությունը ոսկեֆոներով եւ այլ արտահայտվում է այդ ոսկու ոսկու երանգը ոսկին համարվում է մեր տաթեվացին ոսկին համարել է հինգերորդ տար ազնվագույն տար որը վաստծո սիմվոլ իր գդրույթներում մեկնություններում ահա շատ-շատ կա փիլիսոփայցներ գրքում փիլիսոփայցն ոսկու վերաբերյալ գումարած սա ոսկու այո բան մեծ դերը միջնադարյան արվեստում եւ հետեւաբար նաեւ բուզանդական խճաննկարչության մեջ բուզադական խճաննկարչությունը բառացիորեն այսպես ցնծում էր ոսկու շողերի մեջ եւ շողշողում էր ոսկու մեջ հատկապես ռավենայի խճաննկարչությունը կամ ավելի ուշ մագիդոնական շրջանի խճաննկարչությունը կոմնենյան եւ պալեոլոգների այդ այդքան չէ ելնելով քաղաքական պատմական որոշանգամանքներից Ահա Ռովկլինտայի լինելով Ռավեննայում եւ տեսնելով բյուզանդական խճա նկարներն այնտեղ Իտալիայում Ջամպ արցուն կատարից խիստ ազդվել էր, հիացել էր, սքանչացել էր բյուզանդական խճա նկարներով եւ ոսկին այնպիսի այդ առած ոսկին խճա նկարների այնպիսի ազդեցություններ թողել էր վրա, որ վերադառնալով Վիեննա ինքը սկսեց մի շարք ստեղծագործություններ արեց, բավական երկար տևեց այդ շարքը, այդ շրջանը մոտ, որը եւ անվանվեց ոսկե շրջան։ Կiesen, եվ թերևս իր լավագույն ստեղծագործությունները պատկանում են այդ այդ ոսկե շրջանին։ Բայց ես ուզում եմ ոսկու mass-ին մի քանի բանել ասել։ Ոսկին ունի զարմանալի հատկություն։ Խոսքի մակուր ազնի ոսկու mass-ին է, իհարկե, ոչ թե ոսկե գույնի կամ շողշողուն ինչ-որ մակերեսների։ Ոսկին ունի կախարդական, այդպես ձգող, հմայուխ հատկություն։ Եվ ոսկով հագեցած իր մեջ այդպես մի տեսակ մոգական էներգիա ունի voskin եւ իր կող կլանելու, իր կող ձգելու հատկություն։ Եվ հետեւաբար նաեւ հեքիաթային մի տեսակ միստիկական, նաեւ զգայնական մարդու զգայունության վրա հեքիաթայինի եւ միստիկականի աստտեսություն է թողում։ Երբ նայում ենք, օրինակ, դուք հիմա նորից մի անգամ, նաեւս մեկ անգամ նայենք ովհան voskiberyan-ի պատկերը։ Բացի նրանից, որ այս օրինակ ստեղծագործությունը ստեղծված է, չէ՞, բոլորը գիտակցած գիտեմ որ աստծո ներկայությունն է կամ սուրբ հոգու կամ աստվածային էության տարբերաններով կարելի ասել եւ այդ ճաճանչերի մեջ ինքը կանգնած է որպես սը սուրբ է ակ որպես մեծագույն սուրբ եւ փիլիսոփա եւ եկեղեցու հայր եւ այլը սակայն միևնույն ժամանակ եթե մենք այդքան դիտակցությունը անթաթ հոստը արված է հոստ, արվ ստեղծագործություն դիտելիս մենքո միայն անթաթ դիտելիքի եւ դիտակցության վրա չենք ենվում մենք միանգամից կլանվում ենք այս միջավայրի մեջ որովհետեւ այդ իր մոգական ուժով ոչենք մենք կարծես կլանում են եւ դարձնում են իր լավառումով հպատակը դարձնում է դարձնում է իր իր մի մասնիկ ավելի ճիշտ հպատակ չասեմ իր մի մասնիկը ոչ որն այո այդ զարմանալի հատկությունը ունի եւ կլիմտի ստեղծագործությունը հիմքը ոսկի շրջը, ոսկեա շրջանը որ ոս սկսենք նայել։ Համադրվելով ք, դեկորի եւ լավ, կիչետո ստեղծագործությունները դիտելով ցից կտան։ Ուրեմն հիմա սկսենք նայել։ Ամենա առաջին օրինակներից մեկը՝ Հուդիտ 1901 թվական։ Ուրեմն, տեսեք, նախ պատմեմ այս ստեղծագործության նախապատմությունը։ Մի վարքյան Հոդիտը Հինգտակարանյան հերոսուհի էր որը որի անվան հետ կապվում է հետեւյալ եկեղեցի զ դեկիրից պատմությունը եւ ընդհանրապես հիմա նույնիսկ եկեղեցիները իրենց շատ մեծ դեր են տալիս եւ իր սխրանքին շատ մեծ կարեւորություն են տալիս, կարեւոր տեղը նշվում է։ Ինքը իսկ որն է ս, սխրանքը։ Ուրեմն նշվ նշվում է, որ հուդիթը, որը գեղեցիկ քիներ, հաճելի դուրեկան զայնով, հաճելի արտակինով եւ այլն, իր հայրենի խաղակը դա շրջապատված էր ասորական զորքերի կողմից եւ հուդիթը միգի չեր վերկացավ, իրեն գեղեցկացրեց, հักնվեց եւ քայլեց դեպի Թշնամու Զորաբանակը։ Արեց այնպես որ Թշնամու հրամանատարը, Օլոֆերը, իրեն հավանեց այդ զորավարը Հուդիթին տարավ իր վրանը, ու երբ գինովცა հրամանատարը այդ զորավարը եւ քնեց, Հուդիթը կտրեց այդ մարդու հոզորավարի գլուխը եւ սկուտերի վրա կամ ոչ սկուտերի վրա Խոսքո բերեց իր սկուտերի վրային նկարվում դրա համար եմ ասում։ Բերեց բան, այս իր խաղակը սկուտերի վրա նաև ի դեպ նկարում է որ Թյուրիմաստություն չառաչանա, նաև Սալոմեն։ Դրանք տարբեր Սալոմեն Հովանես Մկրտչի գլխով, դրանք տարբեր պատմություններ եւ պատկերագրություններ են։ Պարզապես ես հանդիպել եմ նաև Հուդիթի պատկերների, որտեղ Օլոֆերնի գլուխը սկուտերի վրայ է։ Ահա դուք այս պատկերում օրինակ տեսնում եք, տեսեք Օլոֆերնի գլխի կեսն է, որից հետո Հուդիթը իհարկե սպանելով իստ իր աշնամի զորքերի հրամանատարին կարողացավ արդե այդ հրամանատարը սպանված է վարդության մատնու վեց աշնամի բանակը եւ կարողացավ մի խոսքով իր երկիրն ազատել դրանից հետո հուդիթի պատմությունը մնաց եգեգեցի պատմության մեջ գրվել է հաստատաշնչում եւ հուդիթը համարվում է հին կտակարանյան այն կանանցից մեկը 4 4 դեպք կանշվող կանաց սխրանքերի որոնցից մեկը հուդիթն էր այս գործողությամ որ կարողացավ իր քաղաքն ազատել եւ այլն։ Իսկ վերածնունդի ժամանակաշրջանից նա եւս կերպարը մեծ հետաքրքրություն սկսեց ներկայացնել նկարվեստագետների համար եւ հետկերպարի պատմականության համար եւ հետաքրքրության եւ միևնույն ժամանակ սկսեց ավելի ու ավելի ակտիվորեն պատվել էրոտիզմի շղարշներով։ Կլիմտի համար այս թեման անշուշտ շատ հետաքրքրական էր, որովհետեւ մի քիչ ոչ մի չէ մอดերացիա ակնարկել եմ, բայց չեմ նշել, Կլիմտին շատ են ողջացել երոտիկայի շատ մեծ տարի համարի ստեղծագործությունների եւ Եղինելով իհարկե չգիտեմ չեմ ուզում ոչինչ ասել այս առրությունով ես գիտեմ որ իհարկե դա այդպես չի բարձ ամդի մարտա անկիծ ելել իր ձգտումներով ձգտումներում եւ իր պատկերներում իր ստեղծագործություններում իդեպ ինքը այդ առրումով նույնպես շատ է սիրել կանանց եւ նկարելի այն ինչ սիրում է եւ իդեպ չունի նկարած ոչ մի ինքնադիմակար կլեմտ որովհետեւ ու այդ առրությունս մի անգամ ասել է որ ես ինձ ինչու պիտի նկարեմ ես ինձ հետաքրքրի ես կարո ممայն ինչ ց հետաքրիր է իսկ ինչ հետաքրիր են գեղեցիկ կան գեղեցիկ կան այк որոնց այնքա որոնց այնքաններ որոնք այնքան ուսումնասիրել բան ունեն իրենց մեջ որ կարիք չկա որ ես ինձ անդրադառնամ եւ նա ով ուզում է ինձ տեսնել ի թողում ստեղծագործությունների նայ ահա հիմա վերադառնանք հուդիթի կերպարին Ահա էս երբար բնականաբար չէր կարող անդրադարձ ունեցած չլինել անդրադարձ ճունենալ կլիմտի կողմից եւ ահաս նկարել է ոսկե շրջանի ստեղծագործ լավագույն ստեղծագործություններից մեկն է ես հենց այս օրինակով եմ ուզում նշել այն ինչոր քիչ առաջ ասեցի ուրեմն ռեալիստական հիշու՞մ եք ես խոսեցի երբ սեցեսիոնի շենքն ների ցույց տալիս եւ նշեցի երկու հակադրությունների համադրման մասին ահա ռեալիստական ակադեմիական այդպես լավ ստացած գրտության արդյունքում իհարկե զերագրով ոչով նկարված դիմանկարը շատ իրական այդպես դեմքի էրոտի էրոտիկ հաճույքի արտահայտությամբ եւ տার্থալից արտահայտությամբ եւ նաեւ նա ժամանակ ինչ որ դեմքի վայրի արտահայտությամբ կին միանգամայն իրական կին որ նայում ես նույնիսկ թվում է թե ֆոտո է եւ միստիկական հեքիաթային ոսկե միջավայր շուրջը ահա այս կոնտրաստը եւ իհարկե քիչ երևացող պատահական չի գլուխը օլոֆերնի ամբողջովին չի երևում։ Մի փոքր ակնարկը թե ինչի հետ է կապված այս ամենը եւ հաճույքը եւ դեք չէ որ քիչ առաջ իրենք ամենայն հավանականությամբ սիրահարներ էին եւ հաղթանակի զգացողությունը եւ մի խոսքով կին կնոջ էությունը մետ նույնիսկ երբևն մեդալի հակառակ երեսի առումով։ Ահա այսպիսի կերպար են ստեղծել այս ստեղծագործությամբ, այս ժանրի իդեպ շատ-շատ են հուդիտի ան դրա դարձել նկարիչը, բայց ժանրի թերևս լավագույն ստեղծված կերպարներից մեկն է իմ գնահատմամբ, եւ ոսկու mass-ին էի խոսում, ինչի՞մ ես այդ mass-ին խոսում։ Նորից ուշադրություն դարձրեք, միանգամայն այ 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 ավինալու բանկը ստացի, չէ՞, կամ որ ես հայտնվել եմ ինչ-որ իրական մարտը հայտնվել եմ ինչ-որ միստիկական միջավայրում կամ միստիկական ֆոնի վրա, ըըը մեղմ ասած ֆոնի վրա կամ քիչ է ասած ֆոնի վրա։ ինչ-որ հայ միջավայրում մի խոսքով։ Ահա, այս կոնտրաստի մասին է խոսքը, որը բնորոշ է իդեպ կլի և կլիմտի ստեղծագործության միանգամից ասեմ գլխավոր հայկի գախտնիկներից մեկը։ Իրականի եւ հայ համադրությունը, որը տարբեր գիտե տեղերում տարբեր կերպ է արտահայտվում դա կարող է լինել ոսկեադելի դիմանկարի բարագայում, adeli նույն ռեալիստական դիմանկարը եւ շքեղ դեկորատիվ այդպես նախշերով որոնցով շրջապատված է ամբողջ միջավայրը։ Տարբեր տարբեր դա կարող է լինել իդեայինի առումով, հիմա օրինակներ կնայինք, տարբեր արտահայտումները կտեսնենք, բայց հեքիաթայինի նուրբ էլեգանտության, զսպվածության եւ պայթյունիպես այդպես շ կացող կարծես ինչ որ ի՞նչ firework mi kho bar moratsa hairen mi ankamits enkan tarvats em klimtov mi kho skov kartes inchor hrabukhi zhaitkhi hrabukchi firework-i ihar iharke anthat portsmen barre hishel mi kho skov nur p elegantutyam nkarvats realistakan patker yev dra kogkin hravarrutsyan naman paythogh hekhatayin michavay vor tarber stegtsagortsunderin tarber kert ber artahdvum as al al hartser nuips kan dran drans kan drans դառնակ ոսկե շրջանը նշանավորվում է հենց այս ոսկու առատությամբ իտեպ աշխատել է այսպես արդեն դոկումենտալ-մանրամասն մանրամասնությունեմ ասում սոսալնի ոսկու սոսալ ոսկու դրա դա ոսկիա շերտ է թղթի վրա նուր թղթի վրա ամրացված փոշին շերտով ամրացված որը նկարիչը նստեցնում է գտավի վրա եւ այդպես իհարկե հիմական նույնիսկ արհեստական ոսկի որը իհարկե այդ հնչեղությունը շքեղությունը ունի եւ սոսալ ոսկով է աշխատել ստեղծագործություններուն, որը այդ մոգական հայկնայով հաղորդել է։ Հաջորդ ստեղծագործությունը ոսկե արջանի վերաբերող 3 տարիք ստեղծագործությունն է, որտեղ падկերված են 3 այս դեպքը արդեն գլիմտի Կլ, սիմվոլիզմի հանդեպ հակումները։ Իդեպ ժամանակի Ա, Ա, առաջատար ուղցուններից է նաև սիմվոլիզմը, որը իր տարերով շատ է ելևում տարբեր ուղցուններում ստեղծագործողների։ Ահա 3 կանայք են падկերված կենտրոնոն իր հասակի լավագույն ժամանակում գտնվող քինն է յերիտասար ծաղկափթիի ծաղիկները մազերի մեջ վարթագույն այտերով առողջ գեղեցիկ յերիտասար կողքին ծեր մայրը ապա այն իր կյանքի մայրամուտին մտածող Եվ 700-ի փոքրիկ աղջիկը մեջտեղի մեջ 700-ատ կնոջ գրքին, որը հաջորդ եկող սերունդն է, ստեղծագործությունը ոչվում կանանց 3 տարիքները, 1905 թվականի ստեղծագործությունն է։ Ուրեմն հաջորդը հույս, ահա հու, հույսը հղի կնոջ պատկերով նույն հեքիաթային կախարդական միջավայրում կախարդական կարծես երազանքի եւ հույսի ցածկոցի մեջ փաթաթված հղիկինը, որը սпасում է իր բալիկին, նայում է իր բալիկին եւ երևի նաեւ խոսում է իր բալիկի հետ, ոսկեա շրջանի եւս մի նշանավոր ստեղծագործություն՝ ដանայուհի, կարճ պատմ պատմություն է։ ដանայուհին հին հունական դիցաբանության կերպարներից մեկն է որի մենը իր իր դանայուհին, այլ սիրված նկարիչների կողմից սիրված թեմա է, շատ նշանավոր է Ռեմбранտ վան Ռենի դանայուհին, որը պետական Էրմիտաժում է պահպանվում, այլ շատ-շատ կան։ Հիմա այսօր ու ուղակի ամենանշանավորներից մեկը դա իմա հիշեցի։ Եվ պատմությունը կարճ այն է, որ հորը դանայուհու գուշակներն ասել էին, որ երբ այդ աղջիկը երեխա ունենա, այդ երեխան կսպանելու է, որի պատճառով, որի հետևանքում այ անդ ընդհատակյա մեծ պալատեր կառուցել եւ աղջկան բանտարկել իր այդ պալատում որ ոչ ոք չտեսնի աղջկան ոչ ոք չամուսնանա նրա հետ եւ երեխաներ չունենա բայց իհարկե zevsi աչքից ոչ մի գեղեցկուհի վրիպել չէր կարող zevsa հայտնի իր անսահման սիրառատությամբ եւ տարբեր կանացի տարբեր հարաբերություններով եւ իհարկե ծնված երեխաներով եւ ահա zevsa տեսավ դանայուհուն սիրահարվեց եւ ոսկե անձրևի տեսքով թ Պանցեց այդ ընդհատակյա դղյակ հարաբերվեց կենակցես ដանայու հետ եւ դանայուին երեխա ունեցավ Ներեցում ոչ թե ដանայուհին, այլ ដանայան, հասկանեմ ասում, դան, դանայուհիները ուրիշ պատմություն են, դանայա պետք է ասել, որովհետեւ դանայուհի ասելով դ, դա հունական դիցաբանության այլ պատմություն է։ ដանայան հղյացավ եւ ծնեց հունական դիցաբանության մեծագույն հերոսներից մեկին։ Տարբեր նկարիչներ տարբեր կերպ են պատկերել։ Օրինակ Ռեմбранտի ովքեր հիշում են, Ռեմбранտի ամենանշանավոր այդ ովքեր չենիշում փնտրեք, ամիջապես կգեք շատ նշանավոր կգտնեք համացած քնտրելից նշանավոր ստեղծագործություն է падկերված է որ այդպես քնքուշ կնած է դան, դանայան անկ, իր անկողնու վրա խորքում ինչ որ այդպես ոսկեալ լույսերը որ զևսը գալիս է կլիմտը իհարկե նկարել է բարիսպունի mashtով հարաբերության պատկերը իր ոսկե անձրևը տիրանում է դանայուհուն կնած པարկաս դանայուհուն եւ նկարված է աղջիկը այդպես իր գերեզկուհի աղջիկը վարթագույն ու նայտերով եւ այդ եւ ռեժի այդպես շիկակա մի մազերով իր կգրքի կր, իր այդպես իր եւ մի խոսքով իրավիճակում։ Ահա դանայուհու պատկերը, որի համար իդեպ Կլիմտինը ստեղծագործության համար նույնպես շատ-շատ են մեղադրել եւ շատ-շատ են քարկոցել եւ եւս մեկ ստեղծագործություն նշանավոր իհարկե բոլորիդ կողմից շատ սիրելի եւ քաչ հայտնի համփուի ստեղծագործությունը voskian շրջանի։ Համփուիի մասին ես այսօր շատ երկար չեմ խոսել ու չնայած կարող էի 1.0 դասախոսություն համփուիին նվիրել։ Մի առիթով ելեւի կանեմ, որովհետեւ առիթ ունեցել եմ 1 դասախոսություն միայն համփուիին նվիրելու։ Միայն կասեմ հետեւյալը։ Այս ստեղծագործությունը Լիմթի voskian շրջանի եւ թերեւս ոչ միջև այդ անցած իր ժամանակի կարծես ամփոփումը լինի։ Դրանով էլ նաեւ շատ արժեքավոր է եւ նշանավոր է ոսկու ուժի ու եւ ու ոսկու նշանակության մասին ես արդեն խոսեցի ոսկով տեսեք պատված է ու ար, արդեն նոր ոչ թե ց շուշու շողշողացող ոսկով, այլ նուր այդպես միջավայրով ոսկիա, ապակերված է միջավայրը, որի մեջ ոսկիա լուսապսակում, որը դա, առանձնացնում է կարծես ամբողջ ապակերված զույգն է, լուսապսակում, եւ այդ աเรียոլի մեջ, այսպես ասած, այդ լուսապսակի մեջ արնոված առ, առ, զույգը, շրջապատտես կարծես ամբողջ դիզերկից նույնիսկ անջատված եւ ամբողջ աշխարհից պաշտպանված, իրենք երկուսով են միայն, իրենց սիրոհետ, իրենց սա գացմուկների հետ։ Ես շատ և, դեպքեր եմ հանդիպել, երբ տարբեր սիմվոլներ են վեր, վերագրում այստեղծագործcyանը։ Զարիթափի եզրին ծունկի եկած լինելը, ի դեպ լսել եմ ցարտիկներ նաև ֆեմինիստական շարժման ֆեմինիստերի կողմից եղել են նաև լսել եմ այդպիսի ցարտիկներ գրառումներ եւ այլն, որ բան է, դես քինա է, այստեղ իրենք չեն սիրում այստեղծագործությունը նիշնած նաև ֆեմինիստ կանաց եմ հետ եմ շփվել, որոնք ասում են բոլորովին խնդիր մենք չենք տեսնում, այսինքն դա գուցե դա ոչ թե ֆեմինիզմ է դիրեւի ավել շատ կապուներ, այլ տվյալ մարդու անձնական մտածմունք է, բայց ամեն դեպքում, եւ խոսքը մեր հայկական միջավայրի մասին չի, իհարկե, միայն միայն խոսքը, ա, որ ահա, կինը այստեղ ստորածված վիճակում է, յենթակա յենթարկված վիճակում է, այսպես ասած, եւ տղամարդի իշխող վիճակում է, վիճակ եւ վիճակ այլն, ես այս սիմվոլների մեջ ճիշտ ասած չեմ ու գործության արժեքը ըստ էությության նրանումն է որ այս ստեղծագործությունը գլիմտի թերևս լավագույն շրջանի լավագույն գործն է այն ինչ որ գլիմտը մշակել էր ինչին հասել էր իր անձնական մտածումները իր սերը իդեպ կայընթադրություն որ պատկերված է հենց Էմիլիա Ֆլյոգեն ես Ֆլյոգեի լուսանկարները դերծցում եմ տալու որ իր սերը իր զգացմունքները այսինքն գլիմտը իր անձնական անկեղծության մեջ գլիմտը իր նկարչական հասունության մեջ իր լավագույն շրջանի լավագույն կետում ահա այս բոլորը եւ համադրված իդեպ ոչ եթե դուք նայոս նախորդ ստեղծագործությունները հիմա հիշե, հիշեցիք այստեղ նաեւ մենք տեսնում ենք գունային այդպես հետք իդեմս ցաղկազարդ զառի թափի որը եւ ընդ որում կոմպոզիցիոն առումով ստեղծագործությունը այդպես թեխության մեջ մի տեսակ զառի թափը զառի թափի վրա զույգը իրենք մի տեսակ եւ կարծես օթում կախված են և շարունակվում են դեպի ստեղծագործության ցախանքյունը և կոմպոզիցիոն նկարի չնկարը այնպես է կառուցել, որ զույգը եւ միայնության մեջ է եւ իհարկե ամուր հենարանն եւ մի, եւ ա, բան է, մի տեսակ ան, անհաստատ վիճակում է եւ միայն ժամնա կենված է ամուր հենարանի վրա։ Մի խոսքով սիրո բոլոր շերտերի նուրբ եւ կարծր շերտերի արտահայտումը ստեղծագործական բոլոր հնարավոր միջոցներով, որ կարող է անել տաղանդավոր նկարի գլիմտը էստեղ գտել է եւ գուգունային մշակման առումով եւ կոմպոզիցիոն մշակման առումով եւ կրկնում են ոսկու գիրարման մի քանի շերտերով էլեմենտերով մենք էստեղ տեսնում ենք ոսկին միջավայրը ոսկու արիոլը եւ իրենց շորերը ոսկու ոսկով այդպես ոսկեայ հետքերով ծաղիկ, որոնք ծաղիկներն են զարիթափը եւ ամեն ինչ կարծես լույսերի մեջ եւ շողշողա եւ կախարդական միստիկական միջավայր лиնի որի մեջ մի առանցին այդպես ասած հուսապսակով պատված այս զույգն է որը եւ կախ կարծես օթոմ ճախրելից լինի եւ հենված լինի զարիտափի ամուր հիմքին եւ միևնույն ժամանակ վտանգ կունենա ամեն վարքյան գ ներքև գլորվելու ես ուզում եմ դուք հիմա նայեք ին բարերի սիմվոլիկ էպես ասած շերտերին 안դրադառնակ այս ամիքանի մի գործ եւս կա ոսկեա շրջանից որը ես դեռ ցույց եմ տալու հոսքը վերաբերվում է ահա ադել բլոխբաուերի կամ դիմանկարին կամ ոսկիա ադել ստեղծագործությանը։ Այս գործին նվիրված նույնիսկ ֆիլմ կա, հիշեցրեք, խնդրում եմ, եթե ես մոռանամ, ես ֆիլմի link-ը կդնեմ։ Պատմությունն այն մասին է, որ նկարված եղել է եղել մի հարուստ հրեայի կնոջ ադել բլոխբաուերի դիմանկարն է։ Իրենց կլիմտն ու ադելը եղել են անձնական ճերմ հարաբերությունների մեջ, նույնիսկ այդպես պատմություն կա։ Իհարկե ես վստահ չեմ առասպելա դա լեգենդ է թե իրական պատմություն, ամեն դեպքում ուզում եմ պատմել։ Ադելն ու Կլիմտին, Ադելը ներողություն, Ադելին ու Կլիմտը շատ, շատ շատ է նկարել։ Քիչ առաջ Չուդիթի պատկերը, որ տեսանք, էլի Ադելն, Ադելն է դա եղել բնորթուհին։ Եվ ահա Մուսինը վերջապես իմանում է իրենց կապի մասին։ Եվ ինչ է մտածում, ինչ ծավե գտնում հարաբերություններին վերջ տալու համար նա գտնում է թերևս ամենահանճարեղ տարբերակը, որը կարող է իր համար այդ հարցի լուծումը հանդիսանալ։ Գլիպնի, գլիմտին պատ, պատվիրումը ադելի դիմանկարը։ Շատ լավ հաշվարկելով, որ եթե սիրահարները Շատ հաջող եւ պարտադրված հանդիպումներ ունենան ելնելով արդեն աշխատանքից։ Կձանձրանան վերջիվերջո կձանձրանան իրարից, չէ որ միշտ գravity չային, ինչ արկելված է, այնիչ հնարավոր չէ, եթե մարդիկ չեն կարող իրար ամերոպելնել, antha ձգտում են իրancs հենց իրար հենց հնարավորություններն ունենում իրար կովք միշտ լինելով, արդեն սկսում են ձանձրանալ իրարից հեռանալ եւ այլն։ Ահա սա էր ամուսինը հաշվարկել, ընդ որում իհարկե նկատի ունենալով, որ արդյունքում ինքը կունենա Գուստավ Կլիմտի ձեռքով արված մի սքանչելի ստեղծագործություն եւ իհարկե իր պլանները փայլուն կերպով իրականացան։ Առաջարկեց Կլիմտին մի հսկայական հոնորար այս ստեղծագործության համար եւ պայմաններ այնքան հարմար էին, պլյուս իրեն Կլիմտին առաջարկում էին անարքել նկարել իր սիրած կնոջը, ըստ որում ի դեր մի բան էլ իրեն պետք է վճարեին դրա համար։ Առանց տատանվելու պայմանագիրը ստորագրեց, antiv անհամար եւ պայմանագրում նշված էր, որ պետք է արվի այնքան էսքիզներ շատ, այնքան շատ պետք է Տարբերակներ նկարվում են, որ վերջի վերջն տրվի լավագույնը եւ կլիմտը իհարկե այստեղ ցագործության ընթացքում վերջնականապես հալումարցնիլով 엘այլևս չեր ուզում ադելին դեմքը տեսնել, այլ ադելին տեսնել ելնելով լեգենդից իհարկե։ եւ արտյունքում ադելի ամուսինը ձերբերեց այս քանչելի ցագործությունը ունեցավ եւ իհարկե հետստացավ իր կնոջը ը պատմությունը սա կրկնում եմ, ես վստահ չեմ, սա իրականություն է թե առասպել, ամեն դեպքում գեղեցիկ պատմություն է, իվես ձեզ պատմեցի։ Իսկ իրականությունն այն է, որ այս ստեղծագործության շուրջ շատ երկար պատմություններ են հետագայում ելել, եւի շատերը տեղյակ եք։ Ստեղծագործությունը ֆաշիստների կողմից արգրավել էր եւ հայտնվել եւ Բելվեդեր պատկերասրահում էր գտնվում, որից հետո Ադելի The cat sat on the ա ադելի ամուսնու եղբոր դուստրը Մարիա Ալտմանը տարիներ հետո դատական հայց ներկայացրեց վերականգնելու համար անարդարությունը եւ հետտանալու համար իր ժառանգությունը որը իր հոր եղբորից խլվել էր իրենից ինքն է ժառանգորդի հանդիսանում խլվել էր տարիներ առաջ դա երկարամյա դատը կարողացավ Մարիա Ալտմանը շահել եւ Բելվեդեր պալատի արահից վերցնել այս ստեղծագործությունը ինչպես մի շարժում էր ստեղծվել այդ ժամանակ Ավստրիայում, որը կոչվում էր Չաոադել, Ադելի, պաստառները, Ադելի, падկերով, պաստառները դուք հիմա տեսնում եք ավտոբուսի օրինակ, լուսամուտին, падկերված, փակցված, սուվենիրներ ստեղծվեցին տարբեր, ահա այսպիսի իդեպ ամենաճանաչելի եւ ամենանշանավոր ստեղծագործություններից է կլիմտի համփույրից հետո եւ ինտերիերի դիզայնում ոչ ավ այսօր օգտագործվող, ամենաշատ օգտագործվում են կ օգտագործվում են կենաստսարը եւ ելից հատվածներ։ Ահա մի խոսքով ստեղծագործությունը ձեռք բերեց ա, Ռոնալդ Լաուդերանունով մի կոլեկցիонер, եթե հիշողությունը ինձ չի դավաճանում, 1.300.000, թե հա լավ չեմ հիշում, կա գուցե շփոթում եմ, դրա համար խոսափեմ թիվն ասել, բայց մեծ բավ, բավական մեծ գումարով ձեռք բերեց ստեղծագործությունը եւ ստեղծագործությունը գնաց Նյու Յորք Ահա դուք հիմա մի քանի էսքիզներ ցույց տամ ձեզ ադելի համար, ադելի ստեղծագործանը, ադելի պորտրետի համար արված։ Ահա դուք տեսնում եք էսքիզներից մեկը։ Եվս մեկ էսքիզ, դա այն Անթիվան համար էսքիզներն են, որոնք Ադելի Ամուսինն եվ, է պահանջել։ Եվ ուկմ, ևս մեկ էսքիզ։ Իհարկե, արդյունքում ևս մեկը Եհերքի արդյունքում ստա, ստա ստեղծվել է հյասկան ստեղծագործություն, եւ ես ուզում եմ ձեզ ցույց տալ նախ ցույց տալ Մարի Ալդմանի լուսանկարը։ Որը կարողացավ իդ բերելի ժառանգությունը։ Ադել Բլոխպաուերի լուսանկարը։ Ահա, ինչպեսին է եղել հայկինը։ Եվ ավելի ուշ 1912 թվականին ու արված ադելի նոր լուսանկարը, այս դերդություն դիմանկարը, այստեղ իրենք ամենայն հավանականությամբ արդեն անձնական հարաբերություններ չեն ունեցել, եւ Կլիմտը արդեն ընդ որում voskier շրջանից շրջանում չեր ստեղծagorցում, եւ ադելը падկերված է արդեն ազնվական տիգնոջ падկերով, այդպես հեքիաթային մի տեսակ մարտաշատ միջավայրում ցաղկապատ այդն ապարի վրա այժմ ես ուզում եմ մի քանի բառ խոսել էմիլիա դες պատմել ավելի ճիշտ էմիլիա ֆլոգիի մասին ես հիմա դες ցույց կտամ նախ լուսանկարներ ահա դուք տեսնում եք էմիլիա ֆլոգիին եւ գուստավ կլիմտին միասին և ես մի լուսանկա իրենք երկուսով իդեպ։ Էմիլիա ֆլոգեն հակոս հակոստի դիզայներ էր եւ դիզայներ երեք իրենք երեք ֆլոգի քույրերով դիզայներական տունային մոդելա հակ, մոդել հակոստի մոդելավորման դիզայներական տունային ստեղծել եւ հակցնում էին իրենց ժամանակի այդպես բարձր հասարակության դ բարձր հասարակությանը պատկանող դիկնանց իվիս հիմա օրինակներ ցույց կտամ հետագա այն նորաձևության տները արդեն 21-րդ դարում 20-րդ դարից վերջում 21-րդ դարում արդրադարձել են էմիլիա ֆլոգիի ստեղծած հագուստներին միանգամայն այո ես որ նայում եմ հիմա մտածում եմ որ այնպիսի հագուստներ են որ նույնիսկ այսօր մեծ հաջողությամ կարելի է կրել ա եւ դուք կտեսնեք իդեմի կարևոր բանը շատ էլեմենտներ գուստավ դիմտի ստեղծագործություններում երևացող զարթանախ շեր առնամենտներ երևում են фլոգիի ստեղծած հาคուստում հիմա մենք չենք կարող իմանալ դրանք իրանք համատեղ ստեղծագործում էին եւ ստեղծագործական եւ գաղապարակից ինչպես արդեն աريط ունեցածը նշելու լավ ընկերներ էին մենք չգիտենք էմիլիա фլոգին էր օգնել գլիմտին իր զարթանախ շերը ստեղծել թե հակառակը բայց ամեն դեպքում մենք այս այդ ընդհանրությունները տեսել ենք այ տեսնում ենք ահա եւս մեկ լուսանկար էմիլիա фլոգեից բոլոր հาคուսներն լուսան կարներում իհարկե ինքնին ստեղծած հ Acoustներով է։ Երեք այդ պատկերներ կող կողքի կող, իր ստեղծած է։ Սրանք ավելի շատ ես սփահել պահ, եմ այս լուսանկարները հ Acoustները ցույց տալու համար։ Եվ աս մեկը ես կարծում եմ կհամաձայնվեք ինձ հետ, որ իսկապես շատ գեղեցիկ հ Acoustներ են եւ մեր ժամանակների համար էլ հագիստ կարող է մեր ժամանակներում նույնպես հագիստ կարող են գիրարվել։ Կլիմտի աշխատանքային դեպ, Կլիմտի աշխատանքային հակոստովի, հա, այսպիսի էտ բալախոնով էր ինքը նկարում։ Այդ լուսանկարներ այսպիսի շատ ունեն, ահա եւս մեկը՝ Էմիլիա Ֆլոգին եւ Գուստավ Կլիմտը միասին։ Ահա դուք տեսնում եք նորաձևության տներից մեկի 안դրադարձը Էմիլիա Ֆլոգիի ստեղծած հագուստին, Սևո Սպիտակ Վանդակավոր հագուստը, հագուստը Էմիլիա Ֆլոգիի լուսանկարներ կողքին, իսկ միուսում Կլիմտի ստեղծագործությունն է Էմիլիա Ֆլոգիի պորտրետը, եւ այդ ստեղծագործության հիման վրա ստեղծված ժամանակակից հագուստը։ Էմիլիա Ֆլոգի դիմանկարը 1893 թվականին պատկանող Սակլիմտի վախ շրջանն է, սայն շրջանն է, երբ իրենք նոր-նոր ծանոթացել էին եւ նոր սկսել էին շփվել։ Էմիլիան 17 տարեկանում, սա 1891 թվականի 2 տարի ավելի շուտ ստեղծված ստեղծագործություն է։ Աթերզե Բանանկաշ կա կարզիա թերզայում 1901 թվական։ Այս ստեղծագործությունը իդեպ շատ կարևոր գործ է ክլիմտի ստեղծագործությունների շարքում։ Մենք ինչ հետո նայելու ենք նկարներ վախ շրջանից սկսած եւ ամփոփելու համար դասախոսությունը եւ ստեղծագործության վրայով մի հատ էլespèce սկզբից միջևեր ճանցնելու։ Բայց սա մասին ուզում եմ խոսել։ Իր վախ շրջանում դա այն շրջանն էր 1901 թվական, երբ նոր Վիեննական սեցեսիոնն էլ դեռ չկար եւ ክլիմտը հաճախ էր ատերզայում լինում, որտեղ ապրում էր գեների ընտանիքը եւ այս շրջանում միայն բնապատկերներ են նկարում Ահա, այս ստեղծագործությունը համարում է նշանային այս շրջանի համար կլիմտի որը նայev այն առումով որ ինքը նկարել է կարծես միայն ֆրագմենտը ոչ թե դասական пейզաժի նման միջավայրը չէ հերը հերը նկարը եւ այլեվ այն կոմպոզիցիան կարուսում այլ նկարել է ջրի մի հատվածը ավելի շատ шеշտը դնելով կոհակների վրա շեշտը դնելով մակերեսի վրա որոշակի նայev դեկորատիվ հնչողություն տալու վրա որը եւ բնորոշում է իր ստեղծագործության նայվ կարծես նախանշանն ավելի լինի իր ստեղծագործության հետագա ընթացքի համար։ Ահա ես այստեղ մի ուզում եմ որ ես ես, ես սապ բախանել եմ այս նկարը ուզում ծույստալ հետեւյալ պատճառով։ Երեք փլուսանկարից բաղկացած պատկեր է։ Առաջինում ադելն է, երկրորդում էմիլիա ֆլոգիեն, իր ստեղծած հագուստով, երրորդում էմիլիա ֆլոգիեն։ Դուք ադելի հาคին տեսնում եք էմիլիա ֆլոգիայի ստեղծած հագուստը, իսկ վզին տեսնում եք զարթը որի ճիշտ նույն նմանությամբ նույն օրինակը կարող եք տեսնել Էմիլիայի վզին։ Ահա Էմիլիայի զարդերով եւ զգեստով է պատկերել Ադելին։ եւս մեկ ստեղծագործություն, կայընդհادرություն, որ այս հակոստի հեղինակը Գուստավ Կլիմտն է, կայընդհادرություն, բայց ես ավելի շատ հակված եմ մտածելու, մտա, մտա, որ իհարկե Էմիլիա Ֆլոգիի գործն է։ Եվ քիչ առաջ տեսանք այս պատկերը, Գուստավ Կլիմտի պորտրետը, «Ստեղծագործություն»-ն է, Էմիլիա Ֆլոգիեի դիմանկարը, 1902 թվական։ Եվ վերջին լուսանկարը Էմիլիա Ֆլոգիեից։ Այստեղ ինքը անհամապատասխան ավելի երիտասարդ է, 1910 թվականի լուսանկարն է։ Հիմա եկեք հերթով նայենք լուսանկարները, սկսած վախ շրջանից։ Ես դասավորել եմ ազատ ընտրությամբ իհարկե արել եմ, ընտրել եմ իմ կարծիքով ավելի հին այս տեղծագործությունները որոնք ավելի են բնորոշում կլիմտի համապատասխան շրջանները նայev լավ ցույց կտան իր աճը, այսպես ասած, վախ շրջանից, այսպես անցումային շրջանները ոչ շրջան։ Տիքնոջ դիմանկար 1894 թվական դուք տեսնում եք այստեղ իր ռեալիստական, ակադեմիական ոճով արված դիմանկար, սակայն արդեն իսկի տարբերությունը իհարկե միայն եմ ուզում նշել, շատ նկարիչներ կան, որ վախ շրջանը այսպես հարթական շատ լավ համուր դրված լավ արումով եմ ասում հիմքերով ակադեմիական գծանկարի ակադեմիական կոմպոզիցիայի մի խոսքով ակադեմիայում ստացած դասերի հրաշալի օրինակ է եւ բացի բաց եւ բաց դեռ անհատականություն նկարչի եւ ստեղծագործություն չի երևում այստեղ մենք արդեն տեսնում ենք կլիմտի զերագիրը իթեւի պլանի երկրորդ պլանի ահա այսպիսի է զարթանախշերի պատկերումներով եւ հրաշալի արված իհարկե դիմանկարը որտեղ երևում է կլիմտի տեխնիկան որպես գծանկարիչ դինելու մեծ վարպետությունը, որը որից ինքը երբևէ ի դեպ չի հրաժարվել եւ պահպանել է մինչե վերջ։ Մենք դրա լավագույն օրինակը տեսանք քիչառա ճուդիթի դիմանկարում, քիչեթո էլի այտեն ստեղծագործությունը կտեսնենք։ Իդիլիա 1894 թվական, անտիկ անտիկարվեստի մոտիվներով արված, բայց արդեն մոդեռնին բնորոշ տարերով ուշադրություն դարձրեք զարթանախային մոտեցմանը հաջորդ ստեղծագործությունը Սոնիա Կնիպսի դիմանկարը 1898 թվական հիմա մեն քերթով աստիճանաբար տեսնելու ենք դուք խնդրում եմ հիմա նորից հիշեք ինչ էի հի պատմում մի հատ նորից կրկնեմ ակադեմիական քրթություն վիեննական սեցեսիոն հիշեք ֆակուլտատիվ նկարները եւ բեթովենի ֆրիզը ոսկեա շրջանը եւ հետո արդեն մյուս ստեղծագործությունները որոնք արդեն կլիմտը կայացած արդեն իր զերագիր ամբողջովին մշակած շարունակում է շարունակում է այդ շրջանները ահա այս փուլերը հիշելով հիմա խնդրում եմ դուք նայեք շարունակենք նայել ստեղծագործությունները ստեղծագործությունը կոչվում է Սեր 1895 թվական։ Իհեցնելու համար ասեմ, ça 8 տարի դեռ վենական սեցեսիոնից առաջ է։ Երաշշտություն 1895 թվական եւ ուզում եմ նորից հիշենք մոդեռն Կլիմտի ստեղծագործության բաղկացիչ տարերը մոդեռն մոդեռնը, այսինքն նույն ինքը վերնակաս էսեսյոն, սիմվոլիզմ, ժամանակա դա ոչ թե ուղղություն, Կլիմտը սիմվոլիստ նկարիչ, Կլիմտին անվանել ցխալ է, բայց սիմվոլիզմը ժամանակի իշխող ուղություններից մեկն էր եւ այս կամ այն çapով երևում է տարբեր նկարիչների ստեղծագործությունների մեջ։ Սիմվոլիզմ եւ Կլիմտի իհարկե անհատական Ձերագրի մշակումը ըստ աստիճանականության, ըստ ժամանակաշրջանի, ըստ իր անհատական որպես ստեղծագործողի <ped> անհատական անձումների։ <pet> Հելենա Կլիմտի դիմանկարը 1898 թվական Հելենան իր հանգոցալ իղբոր փոքր դուստներ, որի խնամակալներ հանդիսանում Կլիմտը։ Ստեղծագործությունը կոչվում է Անձրևից հետո, նեոիմպրեսիոնիստական ոճով արված, հիմա ահա ասացին նեոիմպրեսիոնիստական եւ պիտի patmem, բայց չեմ պատմի, միայն կնշեմ, որ կետային նկարչության սկզբունքով կլիմտը այստեղծագործությունում հասել է որ այդ տեխնիկան մշակել է, է նեոիմպրեսիոնիստները, այ այս տեխնիկայի օգտությամբ, տեխնիկայի դեխնի, հնարքներով կլիմտը ստացել է անձրևից հետո թած օթի եւ կաթիլների տակ ծանրաբեռնված ծառերի խոտերի եւ նույնիսկ թրջված հավերի զգացողությունը, որը միանգամից կտավին նայ փոխանցվում է դիտողին։ Նիֆաներ 1899 թվական կանաց կլիմտը նկարել է տարբեր բնույթներով։ Տարբեր կերպարներով, գինը որպես գեղեցկության դիցուհի, գինը որպես ցանկասիրության աղբյուր եւ առարքա, գինը որպես կ, մի խոսքով կնոջ բնավորության բարի եւ չար կողմերը, մեդալի հակառակ երեսը գային ինչ կարող է լինել կնոջ մեջ սկսած ամենա լավագույն հատկանիշներից միջև ամենանեգատիվ հատկանիշները, կլիմտը լինելով կանաց քաջ դիտակ, այդ բոլորը հրաշալիորեն նախև առաջ իհարկե ուսումնասիրել է եւ հրաշալի կերպով նաեւ նկարել։ Կնոջ χαρακտերի ամբողջ պալիտրան կարելի է կլիմտի ստեղծագործության մեջ դիտել։ Դրա համար էր ինքնասուն որ ինձ հետաքրում են կանայք, իսկ կանացեմ նկարում եւ ինձ ճանաչելու հասկանալու համար դիտեք իմ նկարները։ Աթենաս պալաս 1899 թվական Աթենաս պալասը, ճա պալասին Վիեննայի Վիեննական սեցեսիոնի անդամները ընդունեցին, հրճակեցին որպես Վիեննական սեցեսիոնի սիմվոլ։ Իր իրեն բնորոշ հատկանիշներով Աթենաս պալասը հիմնական դիցաբանությունում Զևսի դուստրներ հաղթանակի, Աստվածուհին Աթենքի հովանավոր Աստվածուհին եւ այլը։ Ահա Աթենաս պալասին է նկարել իր Բիցու, դիցու դիցուհու, այսպես հրաշագեղ եւ իրական կերպարի մեջ ը ரோza von Rostorn Friedman-ի դիմանկարը 1901 թվական հուդիթը եւ, և օլոֆերնը 1901 թվական դեզ արդեն ծանոթ ստեղծագործությունը ադամ եւ իվը Շատլավ շատլավ արտիստավ շրջանի ստեղծագործություններից է 1917-18 թվականներով է թվագրվում 18 թվականին գլիմ թվախտանվեց Եվանահայ Իսկակայ ևայա է Եվ ադամը իդեպ մի կարևոր կետ եմ ուզում նշել տղամարդկանց պատկերներ կլիմտի ստեղծագործության մեջ, եթե ուշադրություն դարձեք, համարյա չկան։ Եթե կլիմտը տղամարդկանց է նկարում կամ դեմքը փակում է, կամ աչքերն է փակում, կամ յետևի պլանում է դնում, երբեք գործ առաջ, առաջնային պլաններում կամ այդպես ակտիվ գործողants որպես տղամարդը հանդես չի գալիս միջտ քինե շարժի թյուրի բոլոր ստեղծագործություններում կամեր ամրոցի ծառուղին 1912 թվական մեծ բարդի 1903 թվական դժարմանակ երևի հիմա որոշ ստեղծագործությունների դիտելիս որ սրանք կլիմտի ստեղծագործություններն են որովհետև կլիմտ ասելով մենք ոսկե շրջան ենք առաջին հերթին падկերացնում բայց ոսկե շրջանը արդեն աացի սկսվում է ավ, ավելի ուշ։ Ջրային օծեր 1904-1907 թվականները, հայսպիսի հրաշագեղ միստիկական կանաց պատկերներով ուշադրություն դարձրեք ոսկու գիրարմանը, պատկերներով ջրային օծեր կոչվում է մեր ճշմարտություն ստեղծագործությունը ձերքին բռնած հայելին սանույնպես սկանդալային գործերից մեկներ Sklimpty ձերքին բռնած է հայելի, որի վրա գրված է Շիլերի արտահայտությունը, վերևում նույնպես այդ ֆրազն է, որ ասում եմ եթե դու ուզում ես հիմա ես ոչ, ոչ, ոչ ուղիղ մեջ բերումն եմ անում, եթե դու ուզում ես նմանվել բոլորին, ապա աշխատիր ավելով է նմանվել քչերին, որովհետեւ բոլորին նմանվելը արդեն լավ բանի չի։ Ներգություն դուրգալը ոչ թե նմանվելը, դուրգալը արդեն լավ բանի չի ដանայա az-ի տեսանկարից է ստեղծագործությունը։ Ոսկե ձկնիկներ, ոսկե ձկնիկների զկնիքներ, ինքը 3 տարբերակներ ունի, սա տարբերակներից մեկն է։ Կակաչների IG 1907 թվական հույս 1903 թվական քիչ առաջ մենք ոսկիաշրջան դիտելիս էիք թե հիշում եք եւս մեկ հղի կնոջ պատկեր հույսաննով տեսանք սա եւս մեկ տարբերակն է ահա այսպեսի հղիկին է իր մարմնի ճերմակության մակրության մեջ միջավայրին ուշադրություն դարձրեք ը քս նեգատիվ ամբողջի մեջ կանած կարծես միայնակ շողարցակում է իր մակրությանը լուս, լուսավորության մեջ որովհետև պատրաստվում է այրանալու ահա նույն պատկերը քիչ առաջի շտակեցի հույս 1908 թվականը ը քղզիա տերզեյում 1901 թվական այս պատկերը նույնպես արդեն տեսանք Գլեմտի Էլիշաթ սիրելի եւ նշանավոր ստեղծագործություններից մեկը, 1916-17 թվականների նկար, նկարված շատ ծանոթ Երևույթի հատկապես կանանց համար, լինում է, չէ՞, որ ը շատ է շատ է պատահում որ երկու ինկերուհիներ են լինում մի միمیانցից մի, մի, մի անգամայն մի հակադիր բնավորություններով մեզանից երևի յուրաքանչյուրը մեր հակադրությունը հանդիսացող մի ինկերուհի կամ ունեցել է կամ ունի երբ մեկը ողչախոհ է միշտ զուսպ է մյուսի սանձերը քաշող է իսկ մյուսը անդադիթ ինչ որ էսպես խենթ արարքների մեջ է անդադիթ գնում է իրեն մտանգների տալու ողչախոհ ընկերուին անդադիթ հետ է քաշվում հետպես խրատում է եւ այլ այլն։ Ահա այսպիսի ինկերուհիներ են պատկերված։ Առաջի պլանում այդ ողջախոսք ինկերուհին ես կողքին վար վող այդպես 사տանայական լաբարումով իմաստով, 사տանայական աչքերով եւ այդպես գլիմտիսինաց կերբարն է խենթ ինկերուհին եւ երկուսով միասին իրենք չնայած հակապատկերներ լինելու իրար շատ սիրում են ու լրացնում են իրար։ Իսկ ընդհանուր առմամբ սիմվոլիկ առումով սա կնոջ երկու տարբեր կերպարներն է։ ես այս երկու կինը այս երկու տեսակը երևի յուրաքանչյուր կնոջ մեջ կա։ Այդ արևածագիկ 1906-1907 թվական, միուր նվիրված արևածագիկների կանեկ դասախոսություն, որտեսնենք տարբեր նկարիչներ, բոլգոգենն էլ ունի արևածագիկներ շատ նշանավոր, շատ երն ունեն տեսնեք տարբեր նկարիչներ արելած արկներ ինչպես են նկարել ոսկիա adelle հimdi քիչ առաջ խոսեցինք adelli մասին եւս մեկ դիմանկար 1913-14 թվականներ է էմիլիա фլոգիի դիմանկարը 1902 թվական արդեն տեսանք համփույրը 1908 թվական գնոց 3 տարիքները եւս մեկ անգամ նայենք ելի իր ամենա նշանավոր ստեղծագործություններից 1905 թվական։ Եվ այսcanով թերևս այսօր կավարտենք մեր դասախոսությունը, իսկ կարծես թե ոչինչ բաց չթողեցի։ Այսօր ցիրելներս մենք խոսեցինք Գուստավ Կլիմտի մասին, մեր դասախոսությունը վիրված էր Գուստավ Կլիմտին։ Ես հուսով եմ, ելի եմ կգրկնում է բոլը արվեստասեր հանրության կողմից ամենաշատ ճանաչված եւ սիրված արթարացիորեն ճանաչված եւ սիրված նկարիչներից մեկի, այդպես մոգական հմայքիտեր նկարիչներից մեկի, ես հուսով եմ այսօր շատերը ծեզանից իրենց համար բացահայտեցին նաեւ այդ հմայքի գաղտնիկներից մի քանիսը։ Մոդեռնի, ընդհանրως մոդեռնը իր մեջ ունի այդ գաղտնի գրաֆ մեծ գրաֆչությունը մոդեռնի շատ արվեստագետների մենք դեռ անդրադառնալու ենք մեր այս դասախոսությունների շարքում ես նախատեսում եմ դասախոսությունը վիրել ապագայում իվանտոնիո գաուդին, հրաշագեղ, հրաշալի, սիրելի անտոնիո գաուդին, թե ինչem կարողան մոցիաներս երբեմն զսպել չնայած արվեստաբանի համար անթույլատրելի է։ Իվի Միխայել Ռուբելին, որին նվիրված մեկ դասախոսությունն արել ենք վարուց, բայց հարգել երևի կրկնել եւ մեր wärtkես Սուրենյանցին նվիրված մի դասախոսություն նույնպես կանենք եւ այլեի շատ շատերին։ Ես եւ ա, ուզում եմ հայտարել մեր հաջորդ դասախոսության թեման ըստավանդցի վերհաջորդ դասախոսության դասախոսություն նվիրված ելնելով Մեքսիկա կա մեեքսիկացի նկարչուհի Ֆրիդա Կալոին։ Մեկ շաբաթ հետո ըստավանդցի մենք կդնենք հենց արդեն այ երկու շաբթի Այո, 2 շաբթի այս դասախոսությունը երբ դուք կստանաք, դրանից մեկ-երկու ժամ հետո կդրվի հաջոր դասախոսության ইվենտը, կարող եք միանալ, ընթացքում նյութեր կհարաբարակվեն գալոյից մեկ շափաթվա ընթացքում եւ շափաթվա վերջում արդեն դուք կստանաք հաջոր դասախոսության գալոյի նվիրված դասախոսության տեսագրությունը։ Այսքանով ես ավարտում եմ սիրելիներս, կտեսնվենք։